Դու փորձում ես քո ապրումները թաղել նաև ալկոհոլում, հա, ինչպես ես հասկանում։ Այդ ժամանակահատվածում, հա, բայց որ հարբում էի, շատ վատ էր լինում։ Թե իմ ապրումները, թե ես ուր էի հասնում մտքերով։ Եղբայրդ մասնակցել է 44-օրյա պատերազմին։ Եվ գիտեմ, որ երկար ժամանակ եղել է անհետ կորածների ցուցակում։ Եղբայրս Ջաբրայիլում էր, վերջին անգամ եղբայրս զանգեց հոկտեմբերի 12-ին ու դրանից հետո 70 օր ոչ զանգել է, ոչ իմացել ենք թե որտեղ։ Մամայիս շատ թմրեցնող ինչ-որ բաներով էինք պահում, չէր խոսում։ Ես էլ ականջակալներս դնում էի, որ մամայիս գոռոցները չլսեի։ Լուսադեմ 5-ին, երբ բոլորս մտնում էինք մեր սենյակները, մամաս արթնանում էր ու եղբորս ալումն էր բարձրաձայն անընդհատ կանչում։ Իրա քո մեջ քո գլխում դրել են կասկածներ ինքդ քո մասին, ի՞նչն է քեզ տանջել ես ողջ ընթացքում, ինչու ես դու այսքան ընկճված ինքդ քո մասին խոսում։ Ինձ թվում է ես էլ եմ հենց այդ հարցի պատասխանում եմ գալիս։ Դու ինձ մոտ տպավորություն ես թողնում անմաշկ մարդու, ում անգամ օդի արկայությունն է սենյակում ցավեցնում։ Մաման էլ տատիի կողքն էր ուշագնաց, դա եմ հիշում ու ես հիշում եմ, որ ես չօգնեցի։ Հաղորդման հովանավորներ Alliance Partners Insurance Agency, Venus Gifts խանութ-սրահ, The Grigorian Law Firm իրավաբան Աննա Գրիգորյան, Impero Motorsports, Armenian BD Kayk, Colcast Vinyl Fencing, Arma Physical Therapy, Tun Lahmacո Ռեստորան, Art in Beauty Aesthetics բժշկական կենտրոն, Veranda Ռեստորան, My Little Town Eagle Rock խաղասրահ, Yasu Ռեստորան, Omorphia Beauty Salon and Spa, Vivaldi Venue and Catering, Timar Realty, MX Motors Lounge and Leasing. I'm walking for miles. It helps me clear my head. The sky has the answers, even if the clouds fill it instead. I don't need your worries. Dobbs Barbershop-ը մեկնարկում է նոր պրոյեկտ, Dobbs Ակադեմիա, որը կօգնի քեզ դառնալ պրոֆեսիոնալ, մրցունակ եւ բարձրակարգ բարբեր։ Դասընթացներն անցկացվելու են ոչ թե բարբերշոփում, այլ հատուկ ակադեմիայում, որտեղ ամեն ինչ նախատեսված է ուսման համար, առանց շեղումների։ Այս դասընթացը քո համար է, եթե 16-ից 30 տարեկան ես եւ ուզում ես ձեռք բերել նոր մասնագիտություն։ Խնդրում ես աշխատանք, որը կլինի ազատ, կրեատիվ ու եկամտաբեր։ Դիմելու վերջնաժամկետ փետրվարի 28։ The story you are about to hear is true. Ողջույն, դուք դիտում եք Տետատետի նոր Երևանյան շարքը։ Մենք շարունակում ենք աշխատել Հայաստանից եւ մեր տաղավարում այստեղ հրավիրել մարդկանց, ովքեր կարող են ձեզ հետաքրքրել այսօր ինձ հետ Տետատետում։ Իրինա Այվազյանն է, դերասանուհի, բլոգեր։ Ողջույն Իրինա։ Բարև ձեզ։ Իրինա, մենք միասին ծանոթացել ենք պատահաբար համացանցում, երբ ես տեսա, թե ձեր բաժանումից հետո ձեր նախկինը ինչպես է ձեզ բուլինգի ենթարկում եւ առանց ճանաչելու որոշեցի ոչ թե պաշտպանել, այլ պարզապես ասել ճշմարտությունը։ Այդ թեմային դեռ կհասցնենք անդրադառնալ, բայց դուք չափազանց զգացմունքային եւ էմոցիոնալ եք տանում հանրային տարբեր քննարկումներ ձեր անձի շուրջ։ Միևնույն ժամանակ ընտրել եք բլոգինգը եւ դերասանության մասնագիտությունը։ Դա անհամատեղելի է, եկեք փորձենք թե ինչպես ընտրեցիք, ինչպես ստացվեց, որ դարձաք բլոգեր կամ դերասանուհի։
Դերասանուհին ինձ թվում է պատահական չէր, որովհետև մանկուց ինձ միշտ երբ հարցրել են ինչ ես ուզում դառնաս, ասել եմ դերասանուհի ու նաև երգչուհի, իսկ բլոգինգը շատ պատահական է ստացվել, ես իմ ինստագրամյան էջը ուղղակի շատ սիրուն էի վարում, այդ ժամանակ տենց տարբերվում էի, հիմա մի քիչ իհարկե ավելի դժվար է բլոգինգի մեջ գոյատևելը ու նաև դերասանության մեջ, որովհետև ամենտեղ շատ կան։ Իհարկե ես էլ եմ ոչ մասնագետ, տենց է դուրս գալիս, բայց հիմա շատ են այն մարդիկ, ում վերաբերմունքն է սխալ այդ մասնագիտության հանդեպ ու դժվար է, էմոցիոնալ լինելը ճիշտ ես ասում, բայց ինձ թվում է, չգիտեմ, ես համ շատ եմ սիրում, համ լիքը բաների հետ ես դեռ չեմ հարմարվել։ Ինչպես առաջին անգամ ձեզ առաջարկեցին գովազդ կամ նկարահանում որևէ տեղ։ Ինստագրամյան հարթակում առաջին անգամ երբ գովազդ առաջարկեցին, ես չգիտեի այդ ինչա, չգիտեի ինչքան գումար պետք է առաջարկեմ ու եթե չեմ սխալվում 10,000 դրամով եմ արել գովազդը, որովհետև մտածում էի դա շատ մեծ թիվ է։ Օրը հստակ տարին չեմ հիշի, բայց տենց շատ հաճելի զգացողություն էր ու ես տենց շատ բուռն եմ ապրել այդ этаպը գովազդային։ Հիմա մի փոքր ավելի пассив եմ, որովհետև ավելի ակտիվ մարդիկ կան, ովքեր գովազդով են զբաղվում եւ այլն, իսկ դերասանության հետ կապված ուղղակի կաստինգի եմ մասնակցել ու անցել եմ կաստինգը։ Իրինա, ինչ ընտանիքում ես մեծացել։ Մեր նախնական զրույցում ես հասկացա, որ սովորական միջին հնարավորություններով որոշ դեպքերում նաեւ զրկանքների միջով անցնող ընտանիք ունես եւ այդպես է կապրել, կպատմես մանկությանդ մասին, արդյոք դրանք անհոգ տարիներ էին, թե կան խնդիրներ։ Շատ անհոգ տարիներ էին, որովհետև ես ոչ մի վատ հիշողություն չունեմ իմ մանկությունից, հիմնականում տրավմաներ չունեմ մանկությունից, ես երբեք չեմ կարողանում հիշել ինչ-որ մի պահ, որ ես sense տրավմայի եմ ենթարկվել փոքր տարիքում, ամբողջական ընտանիքում եմ մեծացել, փառք Աստծո, հիմա էլ ամբողջական ընտանիքում եմ, արդեն ունեմ շունիկ, շատ մեծ է շունիկս արդեն, մենք սովորական ընտանիքում ենք մեծացել, չեմ ասի հարուստ էինք, բայց ամեն դեպքում մենք կարծում եմ ես էլ եղբայրս էլ երբեք չենք զգացել մի պահ, որ ծնողները գումար չունեն։ Դրա համար եմ շատ շնորհակալ իմ ծնողներին, բայց բնականաբար հիմա երբ խոսում են, ես արդեն հասկանում եմ, որ եղել են խնդիրներ ու շատ լուրջ խնդիրներ։ Դու եղել ես հեշտ եւ հանդուրժող պատանի երեխա, թե հակառակը ըմբոստ եւ դժվար մանկություն ես ունեցել վարքագծի կամ չհամաձայնելու տեսանկյունից։ Ես որպես աղջիկ շատ չար աղջիկ եմ եղել ու միշտ վերքերով եմ տուն բարձրացել, ամեն օր մամային ստրեսի եմ ենթարկել, բայց ես շատ ըմբոստ եմ եղել, բայց օրինակ խանութ մտնելուց ես երբեք ինչ-որ բան չեմ ուզել ծնողներիցս։ Բայց եթե ես ուզում էի բակ իջնեի, մաման չէր թողնում, ես այնքան էի անում, մինչև բակ էի իջնում, մինչև այսօր էլ տենց է։ Իրինա, դու քո բլոգում երբեմն կիսվում ես նաև քո անձնական կյանքով, հարաբերություններով եւ այլն, եւ դրանցից վերջինը, եթե չեմ սխալվում, մեծ քննարկումների առիթ դարձավ։ Ես ցանկություն չունեմ դրա պատճառների մասին խոսելու կամ քննարկելու քո նախկինին, հատկապես որ նա իրեն լավագույն լույսի ներքո չի ներկայացրել համացանցում վերաբերվող քեզ հարցազրույցներում, բայց այնուամենայնիվ ինձ համար կարևոր է խոսել քո հոգեվիճակի մասին, քո մասին, ոչ թե ձեր մասին կամ իր մասին, որովհետև շատ ու շատ աղջիկներ են անցնում ու իմ սիրտը իսկապես ցավում է, երբ տեսնում եմ, որ որևէ երիտասարդ աղջիկ իրեն թերի է զգում, ընկճված է զգում, կոտրված է զգում, հիասթափված որևէ հարաբերությունից հետո։ Եվ ուղակի գլխումս չի տեղավորվում, թե ինչպես տղամարդը կարող է քննարկել հանրայնորեն իր նախկինին կամ խոսել որևէ խնդիրների կամ թերությունների մասին։ Մարդիկ կարող են տարբեր լինել եւ տղամարդկության չափանիշները կարող են տարբեր լինել, բայց կան որոշակի սահմաններ, որոնք ընդհանուր առմամբ բոլոր ժամանակներում պիտի չանցնել։ Ինչ էր տեղի ունեցել։ Ես երևի ավելի շատ ինձանից խոսեմ։ Ես շատ վատ վիճակում էի, որովհետեւ մանկուց ես մեծ եղբայր չեմ ունեցել, ով ինձ կպաշտպաներ ու ես այնպես եմ մեծացել, որ ծնողներիս հետ շատ հաճախ չեմ կիսվել ու միշտ ինձ պաշտպանել եմ, բայց այս այն միակ դեպքն էր, որ ես հասկանում եմ, որ ես թույլ եմ տվել, որ ինձ նեղացնեն ու այդ ամեն ինչը ինձ շատ ուրիշ տեղեր էր տարել, բայց ես
Մենք խոսել ենք, մենք ամեն ինչ հասկացել ենք, բայց ես իրեն մի բանի համար եմ շնորհակալ իրականում, այդ հիմա եմ հասկանում, որ ավելի սառը գլխով եմ դատում, նախ ես շատ շնորհակալ եմ իր անկեղծության համար, որովհետև եթե ինքը անկեղծ չլիներ, այս ամեն ինչը շատ ավելի երկար կտևեր ու շատ ավելի բան ես չէի հասկանա։ Դրա համար շատ շնորհակալ եմ, ես երևի ինձ դաս էր ինչ որ, ես ամեն ինչին sense մի քիչ դրական եմ ավելի նայում։ Ինձ թվում է, որ ինչ էլ լինում է, ուրեմն պետքա որ լինի ու այդ քեզ ուղղելու համար է դու հետո կհասկանաս։ Ուղղակի կարևոր է որ սպասեն ու տենց շատ չընկճվեն աղջիկները։ Մեկ էլ չգիտեմ, հիմա sense շատ վատ բան եմ ասում, բայց ավելի լավ է տղամարդկանց ու առհասարակ տղամարդկանց էլ խորհուրդ եմ տալիս կանանց ավելի լավ ճանաչել, հետո նոր սկսել ինչ-որ մեկի հետ հարաբերություններ, այսինքն պարտադիր չի դու ինչ-որ մեկի հետ ընկերություն անես, բայց պետքա տարբեր տեսակի տղամարդկանց ճանաչես տեսակով։ Ինչն էր քեզ ցավացրել, ինչն էր քեզ կոտրել Իրինա։ Ես առհասարակ ոչինչ չունեմ այն մարդկանց հանդեպ, ովքեր արտաքին տեսքով են իրոք որոշում իրենց կողակիցը ինչ տեսք կունենա, ես էլ հնարավոր է շատ հաճախ տենց եմ մտածում ու բոլորը, բայց այս դեպքում ինձ նեղացրել էր այն փաստը, որ ինքը արդեն ինձ ընտրել էր այս արտակնով ու ես Ինը ինչ արտակնով, ինչի է քո մոտ խնդիր քո արտակին։ Չէ, տեսեք, մարդիկ տարբերվում են արտակինով։ Առիթ եմ ունեցել ասելու, որ դու ունես գեղեցիկ անթերի հաճելի արտակին, ինչու է քո մոտ այդ ընկճվածությունը, ինչ է կատարում։ Չէ, ոչ թե ընկճվածությունը, այլ տարբեր արտակին տեսքով մարդիկ կան։ Ես մի փոքր կարճահասակ եմ եւ օրինակ մի փոքր ունեմ քաշի ավել խնդիր։ Այդ բառը պետք է օգտագործեմ, բայց ամեն դեպքում դա փորձես քո մեջ դա շատերին դուր է գալիս, շատերին չէ։ Այլ առանձնահատկություն։ Ես հենց այդպես էլ ընկալել եմ միշտ ու հենց այդ ժամանակահատվածում ես շատ ընկճված էի, որովհետև ես սկսել էի մի փոքր ավելի ուրիշ ձև մտածել իմ արտաքինի հետ կապված։ Դրանից էլ էի շատ ընկճված, բայց ուզում եմ ասեմ, որ իմ բոլոր արժանինքները, որոնք ես այդ ժամանակահատվածում ցույց եմ տվել, արժեքները, այսինքն ոնց եմ ես վերաբերվում իրեն, առհասարակ սիրուն եւ այլն, ոնց որ սենց ասեին հաջողություն դու սենց ես ինձ դուր չեն գալիս այս տեսքով աղջիկներ օրինակ, այդ էր շատ վիրավորել ինձ թվում է։ Ու հետո կիսատ էր մնացել ամեն ինչ, մի խոսքով ամեն ինչ կուտակվել էր իրար գլուխ։ Երբ ինձ հարցնում են, թե ուր գնալ ընտանիքով, ընկերներով կամ պարզապես սիրելիների շրջապատով Գլենդելում, ես նշում եմ նաև Յասու ռեստորանի անվանումը։ Սա Գլենդելում գտնվող հունական շքեղ եւ համեղ ռեստորան է, որտեղ ամենակարևորը համեղ մենյու է, խոհարարների պատրաստած ուտեստները պարզապես հիանալի են ձկան տեսականիներից, որը շատ բնորոշ է եւ իհարկե համապատասխան հունական ռեստորաններին, նաև միս եւ առհասարակ ամեն ինչ դուք կցանկանայիք տեսնել ձեր հունական տրամադրությամբ սեղանում։ Ամենակարևորն է նաև տրամադրությունը ընդհանուր միջավայրում եւ դա ապահովում են հմուտ երաժիշտները եւ իհարկե DJ-ը անձամբ։ Սպասարկման մասին եւս հարկ եմ համարում առանձին նշել։ Սպասարկումը եւս կազմում է ձեր տրամադրության ապահովման գրավականներից մեկը եւ այդ իսկ պատճառով լավագույն մասնագետներն աշխատում են այստեղ, որպեսզի բարձր տրամադրություն ապահովեն ձեզ։ Ափսեների կոտրելու ծեսն էլ, գործընթացն էլ հունական միջավայրին շատ համապատասխան է եւ հաճելի։ Այդ ավանդույթը արդեն չեղարկվել է մի շարք հունական ռեստորաններում, բայց ոչ Յասուում։ Այստեղ դեռ կարող եք վայելել ամաններ կոտրելու այս գործընթացը։ Պարզապես եկեք մեկ անգամ Յասու ռեստորան եւ վստահ եմ կհամոզվեք, որ լավագույն ժամանցը Գլենդելում ապահովում է նաեւ Յասուն։ Ողջույն, մենք գտնվում ենք My Little Town Eagle Rock-ում, որտեղ ամենամասշտաբային եւ ամենամեծ խաղասրահներից մեկն է գտնվում Լոս Անջելեսի ձեր մանուկների եւ երեխաների համար։ Ձեր երեխաները այստեղ կարող են անցկացնել իրենց ծննդյան տարեդարձները կամ ամենատարբեր առիթները ու պարզապես յուրաքանչյուր օր կամ աշխատանքային կամ հանգստյան գալ եւ անցկացնել իրենց ակտիվ ժամանցը։ Նախ պետք է նշել, որ նոր տեխնոլոգիաների եւ հնարավոր բոլոր ամենավառ եւ գունեղ միջոցներով ձեր երեխաները ունեն խաղերի հնարավորություն սարքավորումների տեսանկյունից եւ միաժամանակ իհարկե ակտիվությունների եւ ակտիվ ֆիզիկական վարժությունների հնարավորություն։ Մեծերի համար նախատեսված հատվածը ձեզ հնարավորություն կտա անցկացնել ձեր հանգիստը մեծերով, բայց միաժամանակ հետևել նաեւ երեխաների ժամանցի ընթացքին։
Սնունդի հետ կապված եւ ուտեստների եւս լավագույն մասնագետները ամենահամեղ ուտեստներն են պատրաստում եւ ձեր երեխաները իսկապես դրանք կհավանեն, այնպես որ My Little Town Eagle Rock-ը հրավիրում է ձեզ եւ ձեր երեխաներին ամենալավ ժամանցն անցկացնելու։ Armenian BD կայքը այստեղ գործող բիզնեսների ամենահին եւ ամենավստահելի կայքերից մեկն է, որտեղ մարդիկ փնտրում են աշխատանք երկար տարիներ շարունակ եւ հակառակը բիզնեսները փնտրում են աշխատակիցներ եւ ծառայություններ իրենց բիզնեսների համար, արան որպես ամենահնաբնակ Լոս Անջելեսի հայերից կփաստի այդ հանգամանքը։ Այո, դա այդպես է եւ Armenian BD կայքը շատ մասսայական է եւ կարելի ասել ամենահայտնի տեղեկատվական կայքն է։ Իսկ թե ինչ առիթով ենք մենք հավաքվել այստեղ, ասեմ որ մհերը, երբ գալիս ենք աշխատանքի, շատ արագ սովածանում է եւ միանգամից սկսում է մտածել թե ինչ պետք է ուտի այդ օրը։ Ես դա չեմ կապում իդեպ շատակերության հետ, այլ հակառակը մտավոր աշխատանքի պարագայում մարդ անմիջապես սովածանում է, բայց շատակերությունը եւս իհարկե իմ գործած մարդկային մեղքերից ամենահաստատ վախենալու մեղքը չէ։ Բայց Armenian BD-ին փաստորեն գալիս է օգնության նաև այդ հարցում, որովհետև եթե մենք ուզում ենք գտնել որևէ սննդի օբյեկտ, որտեղ պատրաստվում են համեղ հայկական ուտեստներ, կարող ենք միանգամից search անել Armenian Food Delivery, Armenian BD կայքում եւ ցանկը բազմազան է եւ ընտրենք թե հատկապես այսօր որտեղից ենք պատվիրելու մեր լանչի համար ուտեստներ։ Ժողովուրդ, շատ կարճ եւ կոնկրետ պիտի ասենք, որ սա նորություն է եւ սա հետաքրքիր եւ աննախադեպ նորություն է բոլոր սննդի հայկական կետերի համար, որոնք գործում են Լոս Անջելեսում։ Armenian BD-ն ունի նոր ծառայություն, Food Delivery, այդպես է կոչվում, եւ այստեղ մի հարկի տակ, մի էջում դուք կարող եք գտնել բոլոր հայկական համեղ ուտելու վայրերը, որոնք առաջարկում են նաև առաքում ուտելիքի, այսինքն այսուհետ կարիք չկա մտնել եւ սպասել Uber-ից կամ գտնել, չգիտեմ, ուտելիքի առաքման առանձին վերցրած կայքեր, պարզապես կարելի է մտնել մեզ հոգեհարազատ եւ մեզ հայտնի Armenian BD եւ այնտեղ գտնել ցուցակում, թե ինչ հետաքրքիր համեղ ուտեստներ կան, հիմնականում իհարկե շաուրմաների, խորովածների, պիցցաների, քյաբաբների եւ հայկական համեղ բրդուջների, այսպես կարելի է ասել։ Դրան ավելացնենք նաև քաղցրավենիքները։ Այո, այնպես որ հիմա շատ արագ մենք գտնենք թե ինչ ուտենք եւ ինչպես ընդհատենք մեր մոնտաժային գործընթացը այսօրվա, որից հետո կվերադառնանք արդեն հիմնական թողարկմանը։ Ողջույն, Միացյալ Նահանգներում տների հարցում բոլորս կարևորում ենք ոչ միայն գեղեցկությունը, այլ նաև privacy-ն, հարմարավետությունը եւ իհարկե անձնական տարածք ունենալու հնարավորությունը։ Մեր նոր գործընկերը, որի կոորդինատները տեսնում եք ձեր էկրաններին, առաջարկում է լավագույն ծառայությունները ձեր տան ցանկապատման, դարպասների, քզիբոների, փադիոների եւ իհարկե տան երեսպատման համար։ Պետք է նշել, որ լավագույն մասնագետներն են այստեղ աշխատում եւ նրանց աշխատանքի համար գործում է 5 տարվա երաշխիք։ Իսկ արդեն որակյալ ապրանքի համար, որը ամերիկյան ծագման ապրանք է, lifetime երաշխիք կա, այսինքն երբեք ու երբեք այն չի փչանալու։ Ամենակարևորը, դուք պարտավոր չեք վճարել ծառայության համարից ամենասկզբից, գործում է ֆինանսավորման հնարավորություն, կարող եք գալ, ընտրել եւ իհարկե հետագայում վճարել ձեր ընտրած ծառայության համար։ Եվ իհարկե մասնագետը գալիս է ձեր տարածք, այսինքն դուք կարիք չունեք ժամանակ ծախսելու եւ միասին կարող եք ընտրել այս օրինակ հումքից, թե որն է ավելի շատ համապատասխանում ձեզ եւ ձեր իհարկե տանը։ Եվ միասին իհարկե կարճ ժամանակահատվածում կկատարվեն տեղադրման աշխատանքներ, որից հետո դուք կարողանաք վայելել ձեր գեղեցիկ առանձնատունը։ Իրինա, ինչ եղավ քո հետ, երբ դու կորցրեցիր քո երբեմն ինքնագնահատականը։ Ինչ ապրումների մեջ էր այդ ընթացքում։ Իմ ինքնագնահատականը մինչև այս վերջերս իրականում երբեք կորած չի եղել, բայց վերջին շրջանում հավանաբար հնարավոր է իմ առօրյայից է, որովհետև առօրյա սենց շատ միապաղաղ է դարձել, չգիտեմ ինչից է։ Երևի դրանից է, որ ես անընդհատ նույն տեղում եմ, սկսել եմ արդեն ուրիշ բաների վրա ուշադրություն դարձնել։ Հիմա շատ հաճախ հայելու մեջ չեմ նայում դուրս գալուց առաջ, որովհետև ինչ որ մի բանը միշտ դուրս չի գալիս։ Այդ վիճակից մաշկս է շատ վատացել։ Իրականում շատ ահավոր է, նույնիսկ մի քիչ ուզվում եմ այդ մասին խոսել։ Իրա քո մեջ քո գլխում դրել են կասկածներ ինքդ քո մասին, որոնք որևէ տեղ չունեն քո գլխում, որովհետև ամեն մարդ ունի իր առանձնահատկությունները արտաքին։
եւ մենք գուցե առաջին մի քանի վայրկյանի ընթացքում մարդուն դիմավորում ենք որոշակի առանձնահատկություններով, բայց յուրաքանչյուր մարդու մեջ կա լույս, եւ մարդ այդ լույսը կարողանում է ցույց տալ, դու արդեն առանձնահատուկ ջերմությամբ ես վերաբերվում այս կամ այն մարդուն, դու շատ գեղեցիկ ես, ունես հիասքանչ աչքեր, շատ գեղեցիկ մաշկ, որի մասին բողոքում ես, շատ համաչափ մարմին, շատ պրոպորցիոնալ արտաքին, այսինքն որևէ խնդիր չկա, բայց ինչն է քեզ տանջել ես ողջ ընթացքում, ինչու ես դու այսքան ընկճված ինքդ քո մասին խոսում։ Ինձ թվում է ես էլ եմ հենց այդ հարցի պատասխանում անգալիս։ Հենց գտնեմ խոստանում եմ քեզ կասեմ մի հատ էլ կհանդիպենք կխոսենք, բայց հիմա չգիտեմ։ Ինչ պիտի կատարվի աղջիկա այդ որ հայլու մեջ չնայի։ Առհասարակ ոչ միայն աղջկա հետ, բոլորի հետ ինձ թվում է մեկն է պատճառը, ուղղակի պետք չի թույլ տալ, որ դիմացինի ազդեցությունը այդքան շատ լինի քո վրա։ Այսինքն ինչ որ սահման կա, որ հա պետք է դիմացինը ազդի, որ դու շարունակես շփվել իր հետ, բայց ինչ որ սահման կա, դու պետք է պահես այդ սահմանը, որ այդ սահմանից հետո ինքը չսկսի կառավարել քո կյանքը։ Ինձ թվում է այդ բալանսն է պետք գտնել, ես տենց փորձում եմ հիմա։ Ինչ որ մեկը փորձել է կառավարի քո կյանքը։ Ինչ որ մեկը չէ, բայց երբ սենց ինչ որ փոքր բաներից ազդված ես լինում, արդեն շրջապատդ ընկերներդ, նույնիսկ սենց շատ այն ժամանակ կարողա ծիծաղ էիր օրինակ այդ ասացի վրա, հիմա արդեն սենց շատ զգուշ ես մոտենում ու այդ ամեն ինչը սենց խոցում է քեզ։ Փորձել ես զրուցել հոգեբանի հետ։ Փորձել եմ, բայց հոգեբանը շատ լավ հոգեբան էր իրականում, ասաց, որ ինձ թվում է դու պատրաստ չես հոգեբանի հետ աշխատելուն, նախ նրա համար, որ ես երկար տարիներ առհասարակ չեմ դիմել հոգեբանի կամ ինչ-որ մեկի հետ չեմ խոսել, ես արդեն իմ մեջ գցել բռնել եմ հարցերի պատասխանները, որը ինչից է եղել ու երբ որ հոգեբանը հարցեր տալիս, ես կարողանում էի պատասխանել, այսինքն ես ուղին գիտեի, ճիշտ անելու ձևը գիտեի, ուղղակի ոնց որ ես չէի կարողանում կամ ինձ պետք էր պատրաստվել էլի այդ ամեն ինչին։ Հոգեբանը ասաց, հենց պատրաստ լինես, կարաս ինքդ զանգես, մենք նորից վերսկսենք։ Դու ինձ մոտ տպավորություն ես թողնում անմաշկ մարդու, ում անգամ օդի արկայությունն է սենյակում ցավեցնում։ Երբ մենք հանդիպեցինք երեք նախնական զրույցի համար, ընդհանուր 15 րոպե էինք հանդիպել եւ գրեթե որևէ բանի մասին չէինք հասցրել խոսել, դու հուզվեցիր անգամ մի բառից։ Դա խորը խնդիր է եւ հավանաբար փոթորկուն հույզերը, որ քո ներսում կա, ունեն խորը պատճառ հոգեբանական։ Հիմա տեսախցիկների առաջ դու չափազանց փակ ես նստած եւ բոլոր կողմերից փորձում եմ հարցին մոտենալ, դու պատնեշ ես դնում, ինչը քո որոշումն է։ Բայց հավանաբար հոգեբաններն էլ քեզ ասած կլինեն, եթե որևէ բանի մասին արդեն կարողանում ես խոսել կամ բարձրաձայնել, դա խնդիր հաղթահարելու գլխավոր ճանապարհն է։ Փորձել ես հոգեբանի փոխարեն զրուցել մայրիկիդ հետ։ Ինչ։ Ես տենց մեծացել եմ արդեն։ Ուղղակի հիմա չի ստացվում։ Հնարավոր է, որ հենց դրանից էլ է, որ երբ որ ես մի քիչ անկեղծանում եմ, հուզվում եմ, որովհետև ես երբեք չեմ խոսել այսքան, օրինակ։ Մայրիկի հետ ընդհանրապես ամենա չեմ կիսվում, վերջերս տենց փոքր սկսել եմ ինչ-որ մեծական հարցերով կիսվել։ Իրինա փոքր ժամանակ մայրդ կամ հայրդ քեզ ասել են հաճախ, որ սիրում են քեզ։ Ես չեմ հիշում, որ ասել են, բայց ես հիշում եմ, որ ես շատ զգացել եմ։ Եղբորիցս էլ եմ զգացել։ Ինքը ինձ 6 տարի փոքր է, բայց ես զգացել եմ այդ սերը, որ իմ ծնողները ինձ սիրում են։ Երբ դա վերբալ կամ շոշափելի կերպով չես զգում, մարմնի բնազդով, հետագայում դա դժվար է տալ որևէ այլ մարդու։ Սիրած էակիդ, երեխայիդ կամ թեկուզ հետ վերադարձնել ծնողների։ Դա շատ դժվար է, երբ դու բառերով չես լսել, որ քեզ սիրում են, կամ չես զգացել անընդհատ, որ քեզ գրկում են, դա դժվար է վերադարձնել։ Դու էլ կարող ես գործերով կամ արարքներով ցույց տալ, որ դու սիրում ես, բայց դա հնչեղ չի լինում։ Մենք մեծացել ենք մի ժամանակաշրջանում, որտեղ տղամարդկությունը որոշվում էր, չգիտեմ, ուժեղ լինելով, կամ այնքան խնդիրներ կային կենցաղային, որ երբեք որևէ մեկի հոգեբանության մեջ չէին մտնում ու ուսումնասիրում, որովհետև դա հասկանալի էր այն ժամանակ կար հացի խնդիր, օրվա խնդիր եւ այլն։ Թեև բացառություններ կամ տարբեր ընտանիքներ վստահ եմ եղել են։
դու եթե վերադառնաս քո մանկություն, լիարժեք ջերմություն, այնպես ինչպեսի ջերմության կարիք ունեիր, զգում էիր։ Միանշանակ զգում էի ու ես քո հետ շատ համաձայն եմ, բայց իմ ընտանիքում այդ ամեն ինչը չի եղել։ Ես հիմա շատ հանգիստ կարամ խոսեմ այդ ամեն ինչից, որ իմ papan նույնիսկ չի նայել մաման ուտելիք սարքելա թե չէ, ինքը լիքը դեպքերում ինքն է սարքել, մեզ կերակրել, ավլելա, այսինքն ափսեալվածել, այսինքն այդ ամեն ինչը իմ ընտանիքում ես չեմ զգացել այդ տղամարդկային ուժը, ես միշտ հավասարություն եմ զգացել ու մեկ էլ այդ գրկելու ֆիզիկական այդ ամեն ինչի հետ կապված իմ ծնողները միշտ արել են, բայց ես հիշում եմ, որ ես միշտ չեմ սիրել այդ ամեն ինչը։ Ինձ միշտ բոլորը սենց գալիս էին, ճմկտում էին, սիրում էին, համբուրում էին ու ինձ այդ ամեն ինչը ընդհանրապես դուր չէր գալիս։ Պայմանավորված քո ինքնամփոփ լինելու ցանկությունը։ Ինձ թվում է ես ուղղակի տանը իմ անձնական տարածքը չեմ ունեցել, ոչ թե այն առումով, որ վայ շատ ճնշված ընտանիքում եմ, ճնշված միջավայրում եմ մեծացել, այդ չի պատճառը։ Ուղղակի իմ սենյակի դուռը միշտ բաց է եղել, օրինակ, հիմա ես սիրում եմ փակ դռներ ավելի, ասես փակում եմ միշտ։ Օրինակ հագուստներ կային, մամայի հագուստներից, որ իմ սենյակում էին ու մաման պիտի մտներ իմ սենյակ։ Պայուսակներ կային, որ մենք երկուսս էլ բռնում էինք ու հնարավոր է մաման կար իմ պայուսակը դատարկեր, ինքը լցներ։ Ոնց որ ես հասկանում եմ, որ այդ է պատճառը, որ ես սենց եմ դարձել, բայց հիմա տենց ստացվել է ու ես սենց փորձում եմ մի քիչ իմ վրա աշխատեմ։ Իսկ բացի քեզնից, ով է այն մարդը, ում հետ դու կարողանում ես կիսվել քո խնդրով, եթե մամային, պապային էլ չես կարողանում ասել։ Ես ունեմ մի քանի շատ մտերիմ ընկերներ, բայց ամեն մեկի հետ տարբեր թեմաներով եմ կարողանում ամբողջությամբ խոսել, ասենց աշխատում եմ շատ իմ վրա, բայց վերջերս հասկացել եմ նաև, որ եղբորս էլ եմ կարողանում ամեն ինչ ասել։ Ողջույն, այս պահին մենք գտնվում ենք Լոս Անջելեսի Բուրբենք քաղաքում, բայց տպավորություն է, որ մենք Երևանում ենք։ Տուն Լահմաջոն, իմ եւ Արայի սիրելի, որ արդեն երևանյան խորհրդանիշներից մեկն է, վստահ եմ, որ բոլորը, ովքեր որպես տուրիստ են այնտեղ մեկնում կամ ապրում են այդ քաղաքում, ճաշակում են Տուն Լահմաջոյի, ոչ միայն Լահմաջոն, այլ նաեւ քիչ առաջ Արաներ նշում, խնկալին է, շատ դուր եկել իրեն։ Այստեղ Լոս Անջելեսում Տուն Լահմաջոն արդեն վաղուց գործում է Բուրբենքում ու պիտի ասենք, որ ունի նորություններ իր մենյուում։ Փիթից մինչև դժվժիկ, ավանդական հայկական պամիդորով ձվածեղից մինչև փռում թխած թարմ հաց։ Պիտի ասենք, որ ժինգյալով հաց կա, խաչապուրի եւ այլն, այն ամենը, ինչ Հենց հիմա մեզ ուզում են նաև բերեն ժինգյալով հաց։ Ես չգիտեմ թե այսքանը ոնց կարելի է ուտել, ես չգիտեմ թե ինչու է այսքան պատվիրել, ուղղակի չգիտեմ, այնքան շատ է տեսականի։ Այստեղ ու շատ սիրուն է, ամեն ինչ շատ սիրուն է։ Մենք եկել ենք Լամաջո ուտելու այսօր ժողովուրդ, բայց մեզ ասեցին, որ այնքան նորույթներ կա ու այնքան նոր ճաշատեսակներ կան, որ պետք է փորձենք դրանցից գոնե մի քանիսը։ Իհարկե անհնար է ուտել այս ամեն ինչը, սակայն ուզում եմ անպայման նշել արժեքների մասին եւ նաեւ պորցիաների մասին, ասած թե ինչքան շատ են, ինչքան մեծ են եւ ինչքան մատչելի արժեքներ են։ Ուղղակի հիացած եմ եւ այն փաստը, որ ավտո կանգառը, ավտոկայանը տեղին լեցուն է այս ժամին, ժամը 2-ն է, դա փաստում է այն մասին, որ մեր համայնքը արդեն ճանաչում ու սիրում է Տուն Լամաջո ռեստորանը, որի համար մենք շատ ուրախ ենք։ Այո, ամենակարևորը Տուն Լահմաջոյի աշխատակիցները գաղտնիքը պահում են Լահմաջոյի ավանդական, որը Տուն Լահմաջոն ունի արդեն մի քանի տասնամյակ, միաժամանակ իհարկե այն փռում են թխում, որ ամենակարևորն է եւ պիտի ասեմ, որ սպասարկումը եւս լավագույն եւ ամենաբարձր մակարդակով է։ Եկեք Տուն Լահմաջո եւ հաճախ կտեսնեք նաեւ մեզ այստեղ։ Իսկ քանի որ մեր ուտեստները սառում են, ես խորհուրդ եմ տալիս հետևել մեր օրինակին եւ խորհուրդ եմ տալիս օպերատորին եւս միանալ մեր խրախճանքին եւ անջատել տեսախցիկը։ Ողջույն, մենք գտնվում ենք Գրիգորյան Law Firm-ում, այսօր խոսելու ենք Will and Trust-ի մասին, կտակի մասին եւ Աննա Գրիգորյանը այսօր պատրաստ է եւս պատասխանել մեր հարցերին։ Իդեպ գիտեմ, որ ձեզնից շատերը արդեն այցելել եք այս գրասենյակ։ Ողջույն Աննա։ Ողջույն։ Աննա, մի հարց, մարդ կարող է արդյոք վերաֆինանսավորել, այսինքն refinance անել կամ վաճառել իր ունեցվածքը, առանձնատունը, եթե այն trust-ի մեջ է։
Դա կախված է ինչ ձևի trust ենք գրում։ Եթե գրում ենք փոփոխվող trust-ը կամ գրում ենք չփոփոխվող trust-ը, բայց երկուսի դեպքում էլ հնարավորություն կա տունը վաճառելու եւ refinance անելու։ Եթե մարդը իր trust-ի մեջ նշել է, որ ես երբեք չեմ ուզում իմ տունը վաճառվի, ինձանից հետո թող տունը անպայման մնա իմ երեխաներին կամ թոռնիկներին, չի կարող վաճառվել։ Բայց եթե կետ կա նշած, որ իրավունք կա տունը վաճառելու, կարող ենք վաճառել։ Refinance-ի դեպքում խնդիր չեմ տեսել, որ լինի երկու trust-ների դեպքում էլ loan officer-ներ, որոնք որ շատ experience են, շատ լավ հասկանում են ոնց օգտագործեն այն թղթաբանությունը, որ եթե թեկուզ trust-ը չփոխվող trust-ը մարդու պաշտպանությունը պահելու համար, նորից տունը կարող ենք refinance անել, բայց նորից հետ տունը դնել trust-ի մեջ ապահովությունը պաշտպանելու համար։ Տուն ձեռք բերելը եւ առհասարակ անշարժ գույք ձեռք բերելը Միացյալ Նահանգներում իհարկե չափազանց դժվար ու պատասխանատու աշխատանք է, բայց առավել պատասխանատու է, որպեսզի դուք կարողանաք այն ճիշտ կերպով ձեր հաջորդ սերունդներին կամ ընտանիքի անդամներին փոխանցեք, այնպես որ Will and Trust-ի հարցում ձեզ կօգնի Աննա Գրիգորյանը։ Զանգահարեք նշված հեռախոսահամարով։ Imperial Motorsport, այդպես է կոչվում այս ընկերությունը, որը գործում է Սանտա Մոնիկա քաղաքում։ Երկար տարիների իր աշխատանքային փորձով այն կարողանում է ապահովել ձեր անշարժ գույքի տվյալ պարագայում իհարկե մեքենաների արտաքին տեսքը, դիզայնը, ձեր ցանկության պարագայում գույնի փոփոխությունը եւ որ ամենակարևորն է, պաշտպանիչ շերտի ապահովումը։ Wrapping, tinting եւ այլ ծառայությունների մասին վստահ եմ լսել եք շատերը, որովհետեւ դրանով տարված են բոլոր երիտասարդները, հայտնիները եւ Instagram-ի իհարկե հետևորդները։ Այս ընկերությունը անում է այդ ծառայությունը լավագույն մասնագետների շնորհիվ։ Երևի թե հնչող զանգերի հաճախականությունից հասկանում եք, թե որքան ակտիվ է աշխատում այս ընկերությունը։ Ներսում աշխատում են մասնագետներ, ովքեր կարճ ժամանակահատվածում կապահովեն ձեր մեքենայի դիզայնի փոփոխությունը, եթե այդ ցանկությունը ունեք, տեղում հենց գրաֆիկ դիզայների օգնությամբ դուք կարող եք մշակել ձեր նախընտրած դիզայնի կոնցեպտը։ Բացի այդ, իհարկե գործում է նաև բացառիկ ծառայություն, ինչպես տեսնում եք, այս ընկերությունը ներկայացնում է Ceramic Pro-ն Beverly Hills-ում եւ բացառիկ ներկայացուցչությունն է համարվում հենց Beverly Hills-ում եւ կա մի շատ կարեւոր հանգամանք եւս։ Կա արտաքին շերտի ապահովման հնարավորություն վաքսի շնորհիվ, որը կպաշտպանի ձեր մեքենան անձրևի հետքերից, ծառերի ճյուղերի առաջացրած խազերից եւ արտաքին հարվածների բոլոր փաստորեն հավանական տարբերակներից։ Եվ բնականաբար իհարկե եւ թանկարժեք մեքենաների եւ կիսաթանկարժեք մեքենաների պարագայում շատ կարեւոր է, որպեսզի ձեր կատարած ներդրումը ֆինանսական լինի շատ ապահով, որպեսզի հետագայում ցանկության պարագայում դուք կարողանաք, ինչպես ժողովուրդն է ասում, լավ գնով վերավաճառել ավտոմեքենան։ Այս ընկերությունում այդ հարցում ձեզ կօգնեն։ Քիչ անց մենք կտեսնենք ներսում, թե ինչպես են իրականացվում աշխատանքները։ Վստահ եմ, ինչպես կերակրել երեխաներին, երբ նրանք հյուր են գալիս, հարցը տանջում է ձեզնից շատ շատերին։ Իհարկե ամենաարագ եւ ամենահեշտ տարբերակը պատվիրել պիցցա կամ հավի թևիկներ եւ բնականաբար իհարկե այդ ամենը ոչ սննդարար է եւ ոչ էլ բնականաբար օգտակար։ Vivaldi Banquet Hall առաջարկում է իր ֆանտաստիկ քեթրինգ ծառայությունը երեխաների համար։ 10-ից 12 երեխաների համար նախատեսված այս քեթրինգը ընդամենը $150 է, որը իր մեջ պարունակում է այն ամենը, ինչ սիրում են ուտել երեխաները։ Տեսեք, այս ամենը երեխաների համար բնականաբար իհարկե ամենահամեղուտեսներն են եւ որ ամենակարևորն է, Vivaldi-ն մշտապես ուշադիր է եւ զգոն հատկապես երեխաների համար։ Եղբորդ թեման հավանաբար քո համար ամենազգացմունքային թեմաներից մեկն է։ Եղբայրդ մասնակցել է 44-օրյա պատերազմին եւ գիտեմ, որ երկար ժամանակ եղել է անհետ կորածների ցուցակում եւ ձեր ամբողջ ընտանիքը փորձել է գտնի, փնտրի, հասկանալի պատճառներով իհարկե մայրդ ծայրահեղված վիճակում է եղել։ Ինչ էր կատարվում քեզ հետ։ Գիտեմ, որ քեզ մոտ հակառակ ռեակցիան էր։ Դու դնում էիր ականջակալները ու վաղ դուրս գալիս տանից ու անցկացնում աղմկոտ վայրերում, երաժշտության ներքո, անգամ հրապարակում լուսանկարներ տարբեր միջոցառումներից։ Դա էլ հերկման հոգեվիճակն է, որը եւս հոգեբանական շատ բարդ եւ խորը դեպրեսիա է։ Եվ մարդկանց առհասարակ խորհուրդ կտամ, երբ որևէ մեկի կյանքում դժվար շրջան է, փորձեք այն չվերլուծել կողքից լուսանկարներով կամ Instagram-յան սոցիալական կայքերի վարքագծով։ Մարդիկ երբեմն ծայրահեղ ծանր վիշտը հանրային դաշտում տանում են այդպես
հակառակ հերկման տարբերակով, որը ոչ պակաս ցավոտ չէ մարդկանց համար։ Կպատմես այդ օրերի մասին, ինչպես եղբորդ ճանապարհեցիք ծառայելու եւ ինչպես իմացաք պատերազմի մեկնարկի լուրը։ Եղբորս ուղղակի տարիքը եկավ, պիտի գնար ծառայության, բայց եղբայրս, որ եթե անկեղծ ասեմ, չէր ուզում գնար ծառայության, որովհետև ինքը մի քիչ ուրիշ աշխարհով ապրող մարդ է ու դժվար կլիներ 2 տարի կտրվել էս ամեն ինչից, գնացինք ճանապարհելու, չգիտեմ ոնց ստացվեց, մամային ասեցի կտեսնես, ասեցի, ասես մի քիչ շատ տնավարի ասեմ էլի, ասեցի տղեդ գնալու է 2.5 ամիս ծառայի հետ գա, ասեցի, այդպես շատ կատակով ասեցի ու գնաց 1.5 ամսվա ծառայող էր, լսեցինք, որ օդային պատերազմ է սկսվել, եղբայրս Ջաբրայիլում էր, ես ինչքան գիտեի առաջ Ջաբրայիլում շատ ապահով էր, որովհետև ինչ որ երրորդ գիծեր կարող է սխալ ինֆորմացիա եմ տալիս, ես տենց գիտեի ու մամային ասում էի դե Ջաբրայիլն է, լավ է, երրորդ գիծա, չեն գնում ինչ որ պոստեր պահում մի խոսքով, սենց հույսեր էի տալիս։ Հետո օդային պատերազմ սկսվեց ու հենց առաջինը Ջաբրայիլի ռմբակոծեցին Ջաբրայիլը ու վերջին անգամ եղբայրս զանգեց հոկտեմբերի 12-ին ու դրանից հետո 70 օր ոչ զանգել է, ոչ իմացել ենք թե որտեղ է։ Դե մամաս ինձ թվում է պետք չի ասել ինչ վիճակում էր, մամայիս շատ թմրեցնող ինչ որ բաներով էինք պահում, չէր խոսում, հայրս շատ վատ վիճակում էր, ոչ կիսվում էր, ոչ խոսում էր, գնում էր որոնողական աշխատանքներին, ես էլ ականջակալներս դնում էի, որ մամայիս գոռոցները չլսեի ու տանից արագ դուրս էի գալիս։ Մամայիս մոտ իհարկե մարդիկ կային, 2 մորաքույրներս ու տատիկս հերթափոխով քնում էին մամայիս մոտ։ Ինչ էր այդ ընթացքում դու մտածում ինքդ քո ապրումների մասին։ Շատերը այդ պահին կփորձեին իրենց զոհաբերել, որը հետագայում իհարկե մեծ խնդիրներ առաջ կբերեր իրենց հոգեբանորեն եւ այդ պահին փորձել օգնել մայրիկին ու լսել մայրիկի բղավոցները կամ ապրումները, ինչպես դու ասում էիր։ Մյուս մասը կփորձեր փախնել ինքնապաշտպանական բնազդով եւ այլն։ Ինչ էր քո գլխում կատարվում այդ ընթացքում։ Ես իրականում չէի հասկանում իմ հետ ինչ է կատարվում, բայց ես շատ գոհ եմ այն ռեակցիայից, որ իմ օրգանիզմը տվել է այդ ամեն ինչին, որովհետև հասկանում եմ, որ շատ ստրեսի ենթարկված մարդու հետ պետք չի տենց անել, բայց շատ հաճախ ես մամայիս թափեցնում էի։ Ինչ էր։ Օրինակ լուսադեմ 5-ին, երբ բոլորս մտնում էինք մեր սենյակները, մամաս արթնանում էր ու եղբորս ալունն էր բարձրաձայն անընդհատ կանչում, իսկ այդ ամեն ինչը ահավոր էր, համ իմ համար, համ պապայիս, համ իր բոլորի մի խոսքով։ Ես տենց գնում էի, ասում էի, էլ չգոռաս, գոռում էի իր վրա իրոք։ Ու մամաս տենց թափվում էր մի քիչ ավելի ուրիշ տեղեր էր գնում, գոնե ինչ որ հատված հանգստանում էր էլի։ Իսկ քեզ մեղավոր զգում էիր ինչ որ հարցում։ Մեղավոր չէի զգում, բայց էլի այդ քո ասած այդ ֆիզիկական կպնելու այդ ցանկությունը գրկելու կամ չգիտեմ, ինչ որ սկսում ես մի քիչ ուրիշ ձև մտածել ու հասկանում ես, որ այն հարցերի շուրջ, որոնց շուրջ դուք վիճել եք, այնքան անիմաստ հարցեր են եղել, որ հիմա թող հետ գա, ամեն ինչ լրի ուրիշ ձև կլինի, էլի։ Մենակ այդ ես մտածում, ուրիշ ոչ մի բան չես մտածում։ Ես չէի մտածում, որ զոհվել է կամ ինչ-որ մի բան եղել է, ուղղակի ինքը երբ սոված է լինում, շատ հաճախ վատանում է, ուշագնաց է լինում կամ սիրտն է թուլանում, մտածում էի տենց եղած չլիներ։ Ու փաստորեն տենց էլ եղել է, ուղղակի ընկերները հնարավորություն են ունեցել իրեն թողնելու տեղ, բայց չեն թողել։ Սպասել են մինչև ուշքի գա, նոր շարունակել են ճանապարհը։ Մենք երեք զրուցեցինք ու գիտեմ, որ շատ դժվար է եղել իրենց համար հատկապես սնվելու եւ առհասարակ այդ իրավիճակից դուրս գալու ոչ միայն հոգեբանորեն, այլ նաեւ ֆիզիկապես։ Ինչ է քեզ պատմել այդ մասին եղբայրդ։ Շատ բաներ է պատմել, դե Ջաբրայիլից հետո գնացել են Հադրութի անտառներում են մնացել ու ընկել են շրջափակման մեջ, ոնց են իրենք հասկացել կրակոցներից ուղակի։ Ու հոկտեմբերի 12-ից զանգ չի եղել։ Հոկտեմբերի 12-ից տարբեր տներ են մտել,
եղել են 21 հոգով, այսինքն 100 են եղել, պայթյուն է տեղի ունեցել, 100-ից մնացել են 21-ը ու 21 հոգով են եղել։ Որոշել են շատ մանրամասն հիմա չպատմեմ, որոշել են 3 մասի բաժանվել, որովհետև հասկացել են շատ երկար են արդեն ինչ որ միտեղ մնացել, կեսը գնացել են Ստեփանակերտի կողմ, կեսը սպասել են այդտեղ, կեսն էլ եղբայրենքս որոշել են Իրանի սահմանը անցնել, ու տենց ճանապարհ են ընկել 6-ով արդեն, տարբեր տներ են մտել, որոշել են իրենց համար հրամանատար, առանձին մարտով որոշումա թե օրը ինչքան հաց են ուտելու, քանի կում ջուր են խմելու, մյուսը կապա անընդհատ փորձում, որովհետև իրենք ինչ են էլեմենտը հայերեն մարտկոցներ էին հավաքում անտառից ու ակումուլյատոր էին, հենց մարտկոց էին սարքել հեռախոսի համար, որ կապը բռնեին։ Մեկը այդ էր փորձում, եղբայրս էլ ոտնահետքերն էր ավլում, որ իրենց հետևից չմնար։ Տարբեր տներ են մտել, մի բուռ օրինակ չգիտեմ, բրինձ են կերել ամեն օր, մի կում ջուր են խմել, ու այդպես հերթով տներով, բայց տանիքներում ապրել են, որովհետև անտառա, որ վերևից տեսադաշտ ունենան։ Շատ դեպքեր են եղել, որ թշնամիները հենց մոտեցել են, իրենց անուններն են տվել, տան կողքը պտտվելով, իրենցից մեկի անունն են տվել, կամ ասել են մենք հիմա կպայթեցնենք տունը, գիտենք, որ դուք էստեղ եք, բայց չեն պայթեցրել ու ոչ մի բան չեն արել։ Երբ որ արդեն որոշել են Իրանի սահմանը անցնել, անուններ են որոշել իրենց ու հագուստներ են վերցրել տներից, փոխվել են։ Տեսել են արդեն Իրանի լույսերը, բայց տուն չի եղել, ուտելիքն էլ վերջացել է, իրենք էլ արդեն արաքսգետն էին ընկել, քանի որ սենց կապել էին իրար, որովհետև տղաներ կային, որ լողալ չգիտեին, պետք է անցնեին։ Հենց այդտեղից էլ եկել է ցրտահարությունը տղաների մոտ, եթե չեմ սխալվում, մեկն է վիրավոր տղաներից։ Մնացածի մոտ ցրտահարում է, եղբորս մոտ ամենաքիչն է երևի, որովհետև եղբայրս նասկիները հանել քամել է ու դրել է չորանա, նորից է հագել։ Այդպես տեսել են Իրանի սահմանը, ուտելիքը արդեն վերջացած է եղել, մտածել են դե երևի արդեն վերջել, ոչ կհասնենք Իրան, ոչ էլ կգոյատևենք։ Մտել են արդեն ապրեստատիկի տուն, եթե չեմ սխալվում, ու տենց հուսախապ տեսել են շատ պահածոներ է, ուտելիքներ, ու տենց կատակի տված ասել են ինչ-որ կպցնենք կապ բռնի ու կպցրել են Վիվասելի 2 խազաբեր են։ Կապը բերել է, ու այդպես զանգել են առաջինը կոմպաս են ուզեցել իմանան ոնց սարքեն ու արդեն բնա։ Եթե սա ֆիլմ լիներ ու զուգահեռ մոնտաժով ցուցադրվեր նաև ծեր ընտանիքի ապրումները, ապա այնպես կլիներ ինչպես իսկական դրամատիկ ֆիլմում։ Մի հատվածում մայրը տո վստահ է, որ եղբայրը մահացել է, որովհետև ինքն իր գլխում իր հետաքննությունն է արել ու ողրել, որ այդտեղ նռնակ է գցված եղել, անօթաչու սարք եւ այդ հատվածը պայթել է, ըստ այդմ իր որդին այլևս չկա։ Մյուս հատվածում դու ես, ով իր ապրումները թաղում է, փաբերում, ակումբներում, բարձր երաժշտությամբ եւ այլն, ու ելի եմ ուզում կրկնել, որ հանկարծ որևէ մեկը մեղադրական տրամադրության պես հարցին չնայի, որովհետեւ որևէ մեկս չգիտի, թե ինչպես կարող է ծայրահեղ մեծ հարվածը հոգեբանորեն ընդունել։ Եվ այնուամենայնիվ այն մարդիկ, ովքեր ունեն ինքնապաշտպանական բնազդ, ապրելու բնազդ, ապա դա էլ իրենց դրսևորումն է այդ հարցի։ Ես հոգեբան չեմ, բայց հոգեբան լինել պետք չէ դա հասկանալու համար։ Ողջույն, մենք գտնվում ենք Գլենդելի ամենակենտրոնում, ավելի կենտրոն չի լինում։ Մենք գտնվում ենք Վերանդա եւ Վերանդա Lounge ռեստորաններում, վստահ եմ, ապրելով այստեղ Միացյալ Նահանգներում ձեզնից գրեթե բոլորը կամ բոլորը արդեն հասցրել են լինել այս հյուրընկալ ու գեղեցիկ պատերի ներքո։ Եթե դուք նախընտրում եք քեֆ անել եւ մեծ խմբով եք եւ կամ փոքր ընտանիքով կամ ընկերական շրջապատով, ապա Վերանդա ռեստորանը սպասում է ձեզ։ Որևէ մեկը այդ միջոցառումներին նստած չի մնում, պարահրապարակում ասեղ գցելու տեղ չկա, որովհետեւ բենդը եւ արտիստներն ու աստղերը այնպես են անում, որ որևէ մեկը նստած չմնա։ Լեփլեցուն սեղանների եւ համեղ ուտեստների մասին գիտեն բոլորը, իսկ սպասարկման որակը հասցրել են գնահատել ձեզնից շատերը։
Մենք գտնվում ենք այժմ Veranda Lounge ռեստորանում փոթորկից առաջ։ Ինչու փոթորիկ, որովհետև ամեն անգամ Երևան նայցի ընթացքում, Երևանյան գիշերների ընթացքում այստեղ իսկական էմոցիաների եւ աուրայի իսկական փոթորիկ է եւ հրաբուխ։ Բոլոր նրանք, ովքեր ցավոք չեն հասցնում կամ չեն կարող հասկանալի պատճառներով լինել իրենց հայրենիքում, Երևանում, ապա դա անում են այստեղ մտովի տեղափոխվելով այս գեղեցիկ ու երևանյան աուրայի շնորհիվ, երևանյան գիշերների շնորհիվ իրենց հայրենիք եւ այն Երևանը, որը նրանք լքել են։ Լավագույն ֆոլք եւ քաղաքային ֆոլք երգերը ձեզ մի անգամից կտեղափոխեն հենց այնտեղ Երևան։ Veranda Lounge առաջարկում է ժամանակակից, ֆյուժն եւ համեղ ուտեստներով լավագույն խորտիկները եւ լավագույն մենյուն, որի դեպ չի զիջում անգամ Beverly Hills-ի կամ West Hollywood-ի ռեստորաններին, իսկ բարմենի պատրաստած կոկտեյլները կբարձրացնեն ձեր տրամադրությունը։ Այնպես որ մեկ անգամ գալով երևանյան գիշերներին, վստահ եմ այն կդառնա ձեզ համար ավանդույթ, չէ՞ որ երևանյան գիշերները Veranda-ի արդեն դարձել են Glendale-ի համար իսկական այցեքարտ։ Ողջույն, եթե դուք ունեք home health կամ hospice եւ ունեք բուժ աշխատակիցների կարիք, ապա Arma Physical Therapy-ն հենց ձեզ համար է։ Իմ կողքին այս պայն հիմնադիրն է Արսեն Արշակյան, ողջույն Արսեն, շնորհակալ եմ ժամանակ գտնելու համար։ Արսեն, գիտեմ, որ նախ լավագույն մասնագետներն են ձեզ մոտ աշխատում, առաջին հերթին, երկրորդ հերթին շատ կարևոր է, որ նրանք պատրաստ են յուրաքանչյուր ճանապարհորդություն կատարել յուրաքանչյուր ուղղությամբ, ինչը ձեր բիզնեսում կարծում եմ, որ առավելություն է։ Կպատմեք, թե ինչպես եք ընդլայնել աշխարհագրական դիրքերը։ Շնորհակալություն, մեր ջան, ուրեմն իրականում նորություն է մեզ մոտ, մենք նոր տարածքներ ենք արդեն կարողանում ուղարկել մեր physical therapist-ներին Riverside County, Orange County, San Bernardino County եւ Sacramento, Fresno բոլոր տարածքները մենք կարողանում ենք ուղարկել։ Եվ ամենակարևորը մեզ մոտ, ես բազմաթիվ անգամ կրկնել եմ, նորից եմ ասում, որ բացի որակյալ ծառայություն մատուցելուց, որ յուրաքանչյուր patient-ին անհատական մոտեցում է ցուցաբերվում, նաև մեզ մոտ շատ մեծ ուշադրություն ենք դարձնում ավարտից հետո թղթաբանական աշխատանքների վրա, որը շատ կարևոր է, դա կիմանան home health-ների եւ hospice-ների սեփականատերերը, որտեղ ցանկացած դեպքում, երբ որ ստուգողները կամ թեկուզ ասենք survey-ներ անցնելու ժամանակ շատ մեծ նշանակություն ունի physical therapy եւ տրված ծառայությունները, որից կարող է դժգոհել կամ գոհ լինել հիվանդը եւ նաեւ վերջնականապես պատրաստի նոթերը ինչ որակով է մատուցվում եւ վերջնական կետով հանձնվում հոմելթի սեփականատերին։ Ես ավելացնեմ նաեւ լեզվի իմացությունը, որովհետեւ աշխատակիցները խոսում են ամենատարբեր լեզուներով, այդ մասին էլ մի քանի մանրամասներ։ Հա, ուրեմն ունենք մենք իսպաներեն, գերմաներեն, ֆրանսերեն, հայերեն, ռուսերեն, ունենք Ուկրաինայից նաև physical therapist-ներ եւ բարձր որակյալ, այսինքն ոչ թե լեզուներն են կընտրել, այլ նաև լեզուների հետ բարձրակարգ մասնագետներ, ովքեր տարիների փորձ ունեն։ Մեր physical therapist-ները բոլորը տարիների փորձ ունեցող հրաշք մասնագետներ են։ Այնպես որ եթե դուք ունեք բուժ աշխատակիցների կարիք, ապա այս physical therapy ծառայությունը հենց ձեզ համար է, կոնտակտները տեսնում եք ձեր էկրաններին։ Art in Beauty Aesthetics-ում մեզ մշտապես պատմում են նորարարական եւ թարմ տեխնոլոգիաների եւ գործընթացների մասին, որոնք օգնում են մեզ լինել առողջ, գեղեցիկ եւ գրավիչ։ Այսօր խոսելու ենք բժիշկ Արտակ Մկրտչյանի հետ CO2 laser-ի մասին։ Ողջույն բժիշկ։ Բարև մեհեր ջան։ Շնորհակալ եմ, որ այսօր կիսվելու եք մեր հետևորդների հետ այս գեղեցիկ մաշկի process-ով, որը փաստորեն հենց ձեր կնոջ համար եք իրականացրել այս։ Այստեղ, այո, այս նկարը կպատմեք։ CO2 laser-ը դա լազերային ճառագայթների մի տեսակից է, որը բավականին ագրեսիվ է։ Խնդրում եմ, գնացեք մեկի մոտ, մենք լինենք թե ուրիշը կապ չունի, բայց ճիշտ ընտրեք ձեր մասնագետին, որպեսզի տրավման, այսինքն հասկանան ինչ են իրենք անում, որտեվ լուրջ հետևանքներ կարող լինեն, եթե ճիշտ չօգտագործվի։ Ինչ կասեի CO2 laser-ի համար, եթե դուք որոշեք այս գործողությունը անել, անպայման մեկ շաբաթ տրամադրեք, չունենաք հարսանիք, քեֆ եւ այլ, որովհետեւ սա շատ տրավմատիկ է, պատկերացեք ոնց որ արևային արվածք ստանաք։ Այսինքն վերականգնողական գործընթացը մի շաբաթ մինիմում տևում։ Այո, մարդկա 5 օր է, մարդկա 7-8 օր է, բայց ես ասում եմ մոտարապես մեկ շաբաթ։ Եթե տեսնում եք լազերային ճառագայթով մաշկը այրվում է 50%-ը, հատուկ խորությամբ, հատուկ հզորությամբ, կարող եք տեսնել մեր Instagram-ային էջում, այստեղ մենք դրել ենք օրերով ինչպես է մաշկը լավանում, ինչպես արևի տակ լավ այրվածք ստացած լինեք ու գնալով եւ կարող եք վերջում տեսնել ինչպես է։ Ընդհանրապես արվում է մոտավորապես 1.5-2 ամիսը մեկ, շատ մոտիկ չի կարելի անել։ Ինչ է գործողությունը։ Հատուկ խորության վրա, հատուկ տոկոսային հարաբերությամբ այդ լազերային ճառագայթները վնասվածքներ են ստեղծում, անվնաս է եւ մաշկը սկսում է վերականգնվել։
Մենք օգտագործում ենք եւ մաշկի ձգման համար, եւ օգտագործում ենք փոքրիկ կնճիռների համար, եւ ամենայն սիրած բանը, որը շուտով կդնենք, ես երեք մի տղայի արեցի, երբ որ դուք ունեք ակնից հետո խորը այն փոսիկները, երբ որ այդ բորբոքայինը արդեն հանգստացած է, հրաշալի մի բան է մաշկը վերականգնելու, այդ արտաքին հարթացնելու համար։ Այդ հաճախորդներին մենք ընդհանրապես սկզբից microneedling ենք անում, որպեսզի այդ փոսիկները լցնենք հյուսվածքով, դրանից հետո կոպիտ ասած շլիֆով արտաքին մաշկի երեսը CO2 հիանալի արդյունք է եւ կանանց եւ իհարկե տղամարդկանց խորհուրդ է տրվում խնդիրների դեպքում եւ պարզապես թարմ տեսք ունենալու դեպքում դիմել հենց այս մասնագետներին եւ բնականաբար իհարկե CO2 լեյզերի գործընթացին։ Շնորհակալ եմ բժիշկ, որ ամեն անգամ չեք զլանում, ժամանակ եք տրամադրում եւ ինֆորմացիոնում եք մեր հետևորդներին, իսկապես այսօր ամենաթանկ ինֆորմացիան է, շնորհակալություն ինֆորմացիայով կիսվելու համար։ Մի բան կուզենայի ավելացնել, եթե դուք ունեք ակնի, որը հիմա ակտիվ չի, այսինքն բորբոքային process, այդ ժամանակ մենք ոչ մի բան, այսինքն կարող ենք օգնել, բայց սա դրա համար չի։ Երբ որ արդեն անցել է ձեր ակնին ու ունեք այդ տհաճ հետքերը մնացած այդ դիքու փոսերը, խնդրում եմ, վերցրեք ժամադրություն եկեք, մենք ունենք ահագին բաներ ձեզ օգնելու դրա համար։ Կոորդինատները ձեր էկրաններին են, զանգահարեք, կապի դուրս եկեք, ձեզ անպայման կօգնեն։ Դու փորձում ես քո ապրումները թաղել նաև ալկոհոլում, հա, ինչպես ես հասկանում եմ։ Այդ ժամանակահատվածում, հա, հիմա ես բացարձակ ալկոհոլ չեմ օգտագործում, ոչ թե նրա համար, որ օй ալկոհոլը ինչա մի օգտագործեք, չէ, երբեմն պետք է, բայց ուղղակի դուրս չի գալիս հիմա։ Իսկ ինչ է իրանում այդ ժամանակ, ուղղակի թմրեցնում էիր ուղեղդ ալկոհոլով, ինչ է իրանում, ինչպես էիր արփում էիր, ինչ էր տեղի ունենում քեզ հետ։ Ինձ թվում է ես չէի հասկանում ինչի համար եմ դա անում, ես ուղղակի անում էի ու ընկերներս էլ միանում էին ինձ։ Ես շատ ուշ էի արփում, այսպես ասած, բայց երևի այդ իմ ապրումներից էր, որ շատ ուշ էի հարփում, բայց որ հարփում էի շատ վատ էր լինում։ Թե իմ ապրումները, թե ես ուր էի հասնում մտքերով, մի խոսքով շատ ահավոր էր։ Այդ ընթացքում մարդկանց մի մասը քննարկում էր նաև քո հրապարակումները ու մեղադրում քեզ։ Դրա հետ կապված որևէ հարց չունեմ, բայց մի հարց ունեմ, իսկ այդ ընթացքում չէր մտածում, որ եղբայրդ գուցե ինչ-որտեղ այդ պահին ունենա մի վարքյան համացանցի ու հնարավորության ու տեսնի, որ դու օրինակ գուցե իրեն չես սպասում կամ այդպես ես սպասում։ Այդ պահին չէի մտածում, նախ նրա համար, որ եթե նույնիսկ տենց լիներ, ես ու եղբայրս շատ նման ենք իրար ու վստահ եմ, որ ինքը ինձ կհասկանար ու ես անընդհատ ուզում եմ կպնեմ այս թեմային, չի ստացվում, բայց հիմա ոնց որ ստացվում է, իրականում ես էլ առաջ շատերի պես, եթե տեսնեի ինչ-որ մեկի եղբայրը անհետ կորածա ու ինքը Instagram-ում օրինակ post-ը անում սովորական նկար, իբր ոչինչ չի պատահել, ու տեսնում եմ անցնելուց ինչ-որ փաբում նստած կամ չգիտեմ, ընկերների հետ լավ ժամանակ անցկացնում, ես կասեի դե լավ ինչ է էլի կատարվում այս աշխարհի հետ, բայց դրանից այդ դեպքից հետո ես հասկացա, որ ուղղակի էլ ոչ մեկին ես կյանքում չեմ քննադատի ու ոչ մի բան չեմ ասի ու ես հասկացել եմ, ես երբ ինչ-որ մեկին քննադատում եմ, միշտ իմ հետ մի բան լինում է, որ ես դրանից հետո սկսեմ չխոսալ առհասարակ։ Իրինա, եղբորդ վերադարձի ու կենթանի լինելու մասին դու տեղեկանում ես առաջինը համացանցով եւ այդ լուրը հաղորդում քո տանեցիներին։ Ինչպես է դա տեղի ունենում։ Ես երևի շատ եմ ինձ վրա վերցրել, բայց ինձ թվում է, որ իմ գործոնն էլ կա այդ ամեն ինչի մեջ, որովհետև ես շատ էներգետիկային հավատացող մարդ եմ ու վերջին օրերին ընտանիքում երևի միակ մարդն է, ով վստահ էր, որ ոչ մի բան չի եղել։ Ուղղակի սենց այդ անորոշ վիճակը ավելի է սպանում, քան հստակ ինչ-որ ինֆորմացիան։ Ու նախավերջին օրը մինչև ինֆորմացիա կարդալը ես պատուհանի մոտ կանգնած էի, ձմեռ էր, պատուհանը մինչև վերջ բացել էի, կանգնած սենց հեռուն էի նայում ու մտքիս մեջ մտածում էի լավ, հասկացա ոչ մի բան չի եղել, բայց ուր է, ինչ է անում հենց հիմա, ինչով է զբաղված, որտեղ է, մրսում է, չի մրսում, սոված չի, ինչ ասես մտածում եմ, վերջում կիսածային ասում եմ լավ արս հերիքա ու պատուհանը փակում եմ, պարկում եմ քնելու, բայց լույսը բացվում է ու արդեն երեկոյան հենց ես տեսնում եմ ինֆորմացիան, նախ ես երբեք մեր հյուրասենյակում չեմ նստել այդ օրերի ընթացքում, մինչև այսօր ես մեր հյուրասենյակը չեմ սիրում, որովհետև այդ վատ էներգետիկան իմ համար մնացել է այնտեղ,
բայց այդ օրը չգիտեմ ինչի համար ես գնացել էի ու հյուրասենյակում նստել էի իմ ընկերուհիների papaներ մեր տանը մամաս ու papas նստած զրուցում էին մամաս ասում էր որ Կարեն papaիս անունն է Կարեն դու քո երեխուն լավ գիտես ինքը անտառներում այսքան օր չեր դիմանա մի խոսքով չէ էլի տարբերակ չկա ու տենց այդ խոսակցության վրա ինձ ինչ որ մեկը Instagram-ով նամակ ա ուղարկում մի աղջիկ ում անունը ցավոք չեմ հասցնում ֆիքսել գրում ա սա ձեր եղբայրը չի ինձ թվում ա գերիների վիդեո են գցել ու տենց մտնում եմ ինֆորմացիան տեսնում եմ սկզբնական շրջանում չենք հավատում մի քանի րոպե որովհետև գրած էր ինֆորմացիայի մեջ որ տանեցիներին տեղեկացրել են բայց մեզ չէին զանգել հետո արդեն զանգեցին իմացանք եղբորս հետ խոսեցինք, իրենք չէին հասկանում, քանի օր անցել, չէին գիտակցում, ինչի ենք մենք լաց լինում, ինչի ենք գոռում։ Ու այդպես արդեն։ Աֆեկտիվ էր իրենց գիտակցությունը, այդ բանը չէին հասկանում։ Ուղղակի երևի օր ու գիշեր խառնվել էր իրար, որովհետև դե առանց ժամի, առանց հեռախոս ուղղակի իրենք sense բնության մեջ։ Ընդհանուր առմամբ քանի օր ա եղել իրենց անհետ կորելը։ 70 ուղիղ։ Բայց մի 68-69-րդ օրը գտել են, ուղղակի նախապես չեն ասել, մինչև հասնեն իրենց, էլի։ Հստակ արդեն հասկանան, որովհետև վերջին պահին, երբ իրենց գտել են արդեն, գնացել են ինչ-որ տեղ, իրենք արդեն չէին կարում քայլեն, սենց կարտոֆիլների նման, մեշոկների նման լցրել էին մեքենաների մեջ, տեղ էին տարել, որտեղ հայկական, ադրբեջանական ու ռուսական կողմերն էին ու պիտի որոշեին, թե իրենք գնում են գերի, բաց են թողնում, թե ինչ։ Ու այդպես տենց բաց են թողել։ Իսկ այդ լուրը լսելիս ծնողներիդ հետ ինչ տեղի ունեցավ, հիշում ես այդ պահը։ Ես չեմ հասցրել ծնողներիս ֆիքսեմ այդ պահին, որովհետև իմ հետ ես դրանից հետո 2 ամիս տենց եմ եղել։ Ես արագ վազել եմ տատիկս քնած էր, տատիկին քնից հանել եմ, լավա բան չի եղել։ Այդ կնոջը, բայց ուշագնաց ա եղել, վազել եմ ընկերուհիներիս տուն, հետ եմ եկել, papas արդեն Ստեփանակերտի ճանապարհին էր, որովհետև եղբորս տեղափոխում էին, այսինքն մի վայրկյան ա տևել, որ papas դուրս ա եկել, մամաս էլ դե հետ եկա, մաման էլ տատիի կողքն էր ուշագնաց։ Դա եմ հիշում ու ես հիշում եմ, որ ես չօգնեցի իրեն։ Տենց։ Եղբորոդ հետ ինչպիսին են ձեր հարաբերությունները հիմա։ Առաջ շատ էինք վիճում, բայց հիմա ավելի սենց հասուն իսկական իրար սիրող քույր ու եղբայր ենք, իրար հասկացող։ Մեկ տենց կարող է մրութ անի, բայց քանի որ ես արդեն գիտեմ իր բնավորությունը ինքիմ, տենց այդ պահին շատ չենք բզբզում։ Ո՞վ է քեզ ամենահարազատ մարդը ես կյանքում։ Ես այս վերջերս շատ եմ մտածել, ինձ թվում է համ հարազատ, համ սենց ամենասիրելի մարդը հնարավոր է այս դեպքից, բայց ինձ թվում է սենց եղբայրս է։ Սենց չեմ կարող բացատրեմ ես իրան ինչքան եմ սիրում։ Երբ մենք խոսում ենք, դա էլ է հոգեբանական հարց, երբ մենք խոսում ենք սկզբում քո չստացված հարաբերությունների եւ այդ հարաբերությունների արդյունքում առաջացած տրավմայի մասին, դու ասացիր ես երբեք եղբայր չեմ ունեցել, որ ինձ կպաշտպանի։ Տենց ասեց։ Հա, որովհետեւ փոքր եղբայր է։ Ես տենց եմ մտածել, արդեն երբ ինքը ծնվել է, ես արդեն տենց բնավորություն եմ ունեցել։ Այսինքն ինքը կարա ինձ պաշտպանի։ Հիմա քեզ պաշտպանված զգում ես եղբորոդ ներկայությամբ։ Տարբեր իրավիճակներում, հա, բայց մենք տենց շատ միասին դուրս չենք գալիս կամ ինչ-որ հարցեր չենք ունենում, բայց ինչ-որ հարցեր կան, որ հա։ Ունես պաշտպանության կարիք։ Հա, իհարկե, ինչպես բոլոր մարդիկ։ Ինչ հարցում ես քեզ անպաշտպան զգում։ Ցանկացած, ես տենց չեմ կարա հատուկ ինչ-որ հարցեր ասեմ, ես հարցում, ես միշտ անպաշտպան եմ, ես կարամ հենց հիմա ստեղ նստած ինչ-որ մի բայի նենց անպաշտպան ինձ կամ տենց։ Հուսով եմ հարցերից քեզ անպաշտպան չես զգում։ Քեզ նկատեցին մի քաստինգի ընթացքում, որտեղ պետք էր իբրև թե ավելորդ քաշով աղջիկա կերպար, Էլենի ուրագիրը ֆիլմի մասին է, եւ դու համաձայնում ես այդ կերպարում նկարահանվել։ Ինչու։ Ես շատ էի չաղացել այդ շրջանում, իհարկե հիմիկվանից աղագին նիհար էի, բայց հասարակությունն է ինձ այդպեսին դարձրել, որ ես խոսել եմ այդ մասին, որ ես միշտ մտածել եմ, որ ես գեր եմ։ Այդ Հիմա դու տես, արի եւս մի անգամ ասեմ, ուսը հաջողախոսություն չի։ Դու շատ համաչափ ես, գեր չես եւ շնորհակալություն ասելու կարիք չկա եւ
տարօրինակ է, որ դու քեզ ընկալում ես այդպեսին եւ դա դիտարկում ես որպես թերություն։ Հա, տարօրինակ է։ Գուցե դու ցանկանում ես կատարելագործել քեզ, քո մարմինը եւ դա շատ լավ է։ Եվ եթե դա վերաբերում առողջությանը, ապա ցանկալի է, որ մարդ լինի բնականաբար առողջ, բայց եթե դա վերաբերվում է պարզապես մարդկանց կարծիքներին, ապա շատ բարձրից պետք է թքած ունենալ այդ բոլոր կարծիքների վրա։ Ճիշտ է։ Հիմա շարունակի։ Ահա։ Որտեղ էի հասել։ Որ հասարակությունն է քեզ դարձրել այդպեսին։ Ու այդ ընթացքում ես մի երկու առաջարկ եմ մերժել հենց մենակ դրա համար, որ ես մտածել եմ, որ ես կադրով տեղ կլինեմ, բայց այդ առաջարկը երբ ստացա, ասեցի ինչի՞ չէ, որովհետև ես հիմա մտածում եմ, որ ես մի քիչ ավել քաշ ունեմ, ուրեմն ես ինձ հարմար կզգամ այդ կերպարի մեջ։ Ու գնում եմ քաստինգի ժամանակ ինձ չեն ընտրում սկզբնական շրջանում, որովհետև ես այդքան էլ գեր չեմ լինում, ինչքան իրենց պետք էր։ Հետո հարմար տարբերակ չեն ընտրում ու գտնում ու ինձ են ընտրում։ Ես լայն հագուստ էի կրում, որ ավելի գեր երևայի, տենց ինձ շատ հարմար էր այդ կերպարի մեջ։ Հեշտ է քեզ լինել զոհի կարգավիճակում։ Բայց իրականում չէ։ Ես նախ չեմ սիրում, երբ դիմացինն էլ է տենց պահում իրան, ես ակամայից սենց եմ լինում, բայց իմ մոտ իրավիճակներ լինում են, որ ես հասկանում եմ, որ ես այս պահին շատ սենց այդ կարգավիճակում խոսեցի, իհարկե այդ պահին ազդում եմ ինքս ինձ վրա, բայց փորձում եմ աշխատել դրա վրա։ Ես չեմ սիրում առհասարակ։ Ես ցանկացած իրավիճակում չեմ սիրում, նույնիսկ եթե ամբողջ ազգն է զոհի կարգավիճակում, ես չեմ սիրում այդ։ Մեր գործընկեր Zara Tours and Travel-ը փոփոխել է իր անվանումը։ Այսուհետև այս հասցեով դուք կգտնեք One and One Travel-ը, ողջույն Zara։ Zara, գիտեմ, որ ամեն ինչ նույնն է մնացել եւ իհարկե ձեր կիցները, բաժնետերերը, Արտյոմ Մանուկյան, դու միասին անում եք այս հրաշք գործը, բայց փոփոխել եք անվանումը։ Ինչով է դա պայմանավորված։ Շատ լավ, ներկայացնեմ Մհեր ջան։ Պատճառը շատ պարզ է, քանի որ մենք ցանկանում ենք ավելի ընդլայնվել թե նահանգներում, թե առհասարակ ամբողջ աշխարհում, որոշեցինք, որ փոխենք մեր անունը, որպեսզի չասոցացնեն այլ բրենդների հետ։ Այո, ես եւ Արտյոմ Մանուկյանը նույնն ենք մնացել, մեր նույն ոգևորված գործը շարունակում ենք, ել ավելի մեծ պլաններ ունենք ընդլայնվելու եւ ավելի լավ առաջարկներ ներկայացնելու մեր հաճախորդներին, այնպես որ միայն անունն է փոխվում, դառնում ենք One and One Travel։ Zara, ես ինքս բազմաթիվ անգամներ ճանապարհորդել եմ եւ Միացյալ Նահանգներում, եւ Հայաստան եմ մեկնել, եւ ձեր տուրերին եմ մասնակցել Եվրոպայում ու պիտի նշեմ, որ ինձ համար ամենակարևորը այն է, որ ամեն ինչ դետալներով մտածված է։ Եթե կհիշեք մեր ամենաառաջի հարցազրույցին, շատ ոգևորությամբ այդ 24/7-ը արտահայտվեցի եւ այո, դա մեր գաղտնիքներ։ Ու հենց այդ ոգևորությամբ մենք աշխատում ենք առ այսօր, դա մեր առաջի են, որ ասում է first key-ն է, որ մենք կարողանում ենք մեր բոլոր հաճախորդներին սպասարկել, կլինի դա ինչպես նախորդ անգամներն եմ նշել, գիշեր, ցերեկ, դա մեզ համար կապ չունի, ամենակարճ ժամկետներում սպասարկում ենք իրենց եւ հոգում ենք բոլոր խնդիրներ իրենց հանգստի ժամանակ, եթե այն առաջանում է։ Ողջույն, մենք գտնվում ենք Tulip Drip-ում, մեր գործընկերոջ խանութ սրահում, որտեղ դուք կգտնեք լավագույն ծաղկե ձևավորումները եւ իհարկե աշխատակիցներն էլ գեղեցիկ տարբեր միջոցառումներ են կարողանում ել ավելի գեղեցիկ դարձնել։ Ողջույն Անի, շնորհակալություն, որ ժամանակ ես գտել։ Անի, ինչով է այժմ զբաղված Tulip Drip-ը։ Այս պահին Մհեր ջան, շատ միջոցառումներ ենք անում, հասանիքներ, ծննդյան միջոցառումներ եւ քանի որ գնալով մեզ ավելի շատ են ճանաչում, մեր առիթներն էլ ավելի շատ են լինում, այո։ Բացի այդ, իհարկե ընդունում ենք նաև անհատական պատվերներ։ Անի, մարդիկ իհարկե տոներին ավելի շատ են ծաղիկներ նվիրում, թեև պետք է մարդկանց խորհուրդ տալ, որ մշտապես կանանց ուրախացնել եւ երջանկացնել ծաղիկներ նրանց նվիրելով, բայց տոներին շատ զբաղված եք լինում, այսինքն մարդիկ որքան ավելի շուտ պետք է պատվերները մասին տեղեկացնեն ձեզ։ Իրականում մեզ համարել է կարգախոս, որ պետք է կանանց միշտ նվիրել ծաղիկներ եւ չսպասել ինչ-որ տոնի, բայց այդ տոներին հատկապես պետք չէ մոռանալ եւ ինչքան շուտ պատվերը լինի, այնքան մենք էլ վստահ կլինենք, որ կարող ենք պատվերը իրականացնել։ Իսկ ես բոլորին հուշեմ եւ խորհուրդ տամ, որ Tulip Drip-ը աշխատում է հենց ձեզ համար եւ այցելելով կայք կամ ստուգելով Instagram-յան էջը դուք կգտնեք գեղեցիկ ձևավորումներ, որոնք իհարկե աշխատակիցների ֆանտազիա եւ երևակայության արդյունքն են։ Ձեր բոլոր միջոցառումները, տոները, այդ թվում նաև ծննդյան տարեդարձերը, հարսանիքները եւ այլն, եւս կարող եք վստահել Tulip Drip-ին, պարզապես զանգահարելով եւ այցելություն փորձելով վերցնել։
Ողջույն, այս պայն մենք գտնվում ենք մեր ամենահարազատ գործընկերներից մեկի Venus Gifts խանութ սրահում, որտեղ իհարկե ներկայացված է միջազգային ամենահայտնի հեղինակավոր ապրանքանշերի ամենավերջին եւ ամենաթարմ հավաքածուները։ Այսօր միասին մենք խոսելու ենք Քրիստոֆ ապրանքանշի մասին, որն ունի ավելի քան 200 տարվա պատմություն, եւ քանի որ յուրաքանչյուր հայկին իր սպասքի, այսպես ցուցակում ցանկանում է ունենալ Քրիստոֆ կամ ունի արդեն, ապա ինֆորմացիան եւս այս պարագայում կարող է ձեզ համար օգտակար լինել։ Այլևս իհարկե գիտեք, անհրաժեշտություն չկա հասնել օրինակ, չգիտեմ, Rodeo Drive, այլ պարզապես կարելի է գալ Venus Gifts խանութ սրահ եւ այստեղ գտնել ամենանոր եւ ամենալայն տեսականին։ Քրիստոֆ ապրանքանիշը հայտնի է իր արծաթապատ եւ արծաթյա սպասքի պարագաներով, որոնք ունեն հարյուրամյակների պատմություն։ Եվ իհարկե հայտնի ձվերը բոլորս գիտենք, որոնք իհարկե համարվում են նրանց ձեռագրային, այսպես, սպասքի պարագաները, եւ որպիսի արծաթապատ կամ արծաթյա սպասքը օդի հետ շփվելիս չսևանա, դրանք պահպանվում են հատուկ իհարկե կոլբայի մեջ։ Գալով այստեղ Venus Gifts կգտնեք ամենալավ ապրանքանիշերի, ամենաթարմ եւ ամենանոր տեսականին։ Ողջույն, այս պայն մենք գտնվում ենք Omorphia Luxury Salon եւ Spa-ում, որտեղ լավագույն մասնագետները beauty industry, գեղեցկության ինդուստրիայի գործում են այստեղ։ Կանանց վարսահարդարման, դիմահարդարման, մատնահարդարման, ինչպես նաեւ սպա պրոցեդուրաների աշխատում են մեկ հարկի տակ ձեզ դարձնելու համար առավել գեղեցիկ ու գայթակղիչ։ Այնպես որ զանգահարելով այս հեռախոսահամարով, վստահ եմ, մեկ անգամ այցելելով եւ ժամադրություն վերցնելով, դուք կդառնաք Omorphia Luxury Salon Spa-ի մշտական այցելուն։ Վստահ եղեք, որ ամենալավ մասնագետներն այստեղ են եւ ամենալավ սպասարկումը մեկ հարկի տակ է Omorphia-ում, որը գտնվում է հենց Glendale-ի կենտրոնում։ Այստեղ սպասում են ձեզ։ Անձնական կյանքում բարդություններ ինչպես ես կարողանում հաղթահարել։ Հիմնականում խոսելով ու փորձել հասկանալով։ Բայց եթե իհարկե դիմացինս էլ այդպեսին։ Վերջին հարաբերությունները հետևանք թողել են հետագայում տղամարդկանց հետ տղաների հետ շփվելու հարցում։ Չվստահելու գուցե։ Չէ, երևի, որովհետև իրականում ես տենց դաս քաղող մարդ չեմ, ինքս իմ սխալներից, բայց ես ամեն դեպքում ճանաչեցի այդ տեսակի մարդու ու հիմա որ հերվից տեսնեմ հաստատ կնկատեմ ու կհասկանամ, որ ես իր հետ չեմ կարող վերջ։ Այս մարդուն ձեզ չեմ էլ մոտենա, էլի։ Ինչն էր ամենաշատը քեզ այդ հարաբերությունում ցավացրել, ինչը դու փորձեցիր հաղթահարել, բուժել ինքդ քո մեջ։ Նախ այս աշխարհում իրոք տենցա չկա այնպիսի մարդ, որ ես ասեմ, ես չեմ սիրում այս մարդուն։ Այդ արտահայտությունը չեմ անում, բայց այդ շրջանում ես տենց հասկանում եմ, որ ես չեմ սիրում այդ մարդուն, ես տենց ատում եմ իրոք իրան ու այդ ամեն ինչից տենց ավելի էի վատանում։ Ինձ նեղացրել էր անավարտությունը, որ ամեն ինչ իմ համար կիսատ էր մնացել ու իր վերաբերմունքը իմ նկատմամբ։ Իսկ ինչպես էր ձեր բաժանումը տեղի ունեցել։ Ուղղակի ինքը խոսեց, ես ասեցի լավ ու մենք էլ չշփվեցինք։ Ինչ որ կռիվ, վեճ, հատուկ սկանդալային Իսկ ինչն էր դեպքում քեզ համար կիսատ։ Ինչն էր քեզ տանջում։ Կիսատ էր, որովհետև շատ պատահական կետից այդ ամեն ինչը սկսվեց, երբ ինքը ասեց այս բաները։ Դրա համար կիսատ մնաց իմ համար։ Իմ համար այդ ամեն ինչը հələ սենց մեջ տեղում էր, մենք տեղ ունեինք գնալու։ 2 ամիս է ընդամենը տևել։ Ինձ երեք դու ասացիր, որ ցանկություն ունես օգնել մարդկանց, ովքեր այդ նույն հոգեվիճակում են, բայց դու ինքդ անգամ չես կարողանում կամ չես ցանկանում բարձրաձայնել այդ ցավոտ կողմերը։ Արդյոք հնարավոր է օգնել մարդկանց առանց բարձրաձայնելու քո խնդիրները, որոնք թվում են կողքից, որ կիսով չափ են հաղթահարված։ Ինձ թվում է հնարավոր է օգնել մարդկանց առանց ես կիսով չափ նախ կիսում եմ իմ խնդիրները, բայց այնքանով ինչքանով ես եմ պատրաստ, ինչքանը ես եմ ուզում բացել, բայց օգնել հնարավոր է, որովհետև դու ինքդ չես կարողանա քեզ օգնել, բայց դու հստակ գիտես, օրինակ դիմացինը իրոք ոչ թե դու սկսում ես կառավարել, այլ դու այդ իրավիճակում եղել ես, դու տեսնում ես այս մարդը
չեմ կարող մեկնաբանել։ Ուղղակի մարդիկ կան, ովքեր իրոք կուզեն բարձրաձայնել ու օգնողը իրականում ես չեմ։ Ես ուղղակի միջամտում եմ, որ մարդը բարձրաձայնի ու իր հետ աշխատում է հոգեբանը։ Ես տենց ինքնակոչ բաներ չեմ անի երբեք էլի։ Ինչ խնդիրներ ունի այսօրվա երիտասարդությունը ըստ քեզ, որովհետև այն երաժշտությունը, որը լսում այսօրվա երիտասարդությունը, նույն Billie Eilish-ը եւ այլն, դրանք ինքնամփոփ մարդու ստեղծագործություններ են։ Իհարկե, որպես ստեղծագործական արժեք ինձ համար չափազանց բարձր են, բայց երբ փորձում համատել անհոգ 2000-ականների հետ, երբ երգերը չունեին խորը հոգեբանական ապրումներ, դրանք անհոգության զգացմունք փոխանցելու համար էին ստեղծված, ապա դժվար է պատկերացնել, թե ինչու պիտի թինեյջերը, ով ունի ամեն ինչ, գրեթե ամեն ինչ, հեռախոս, ինտերնետ կապ, սարդարանը գրեթե լիքն է միշտ, հիմա բարեբախտաբար միջին վիճակագրական ընտանիքները ավելի լավ են ապրում, քան նախկինում, բայց հիմա այդ խնդիրը կա, ինչու՞մն է երիտասարդության ըստ քեզ մշտապես տխուր լինելու պատճառը։ Տես քո աչքերը գրեթե միշտ թաց են, ձայնդ միշտ չափազանց ընկճված մարդու ձայնը եւ քո նստելու ժեստերը եւ այլն, դրանք կրկին ընկճված են։ Ու մի ամբողջ սերունդ է այդպես ապրում։ Ինչով է դա պայմանավորված։ Բայց իրականում ես տենց չեմ մտածում, որ ինձ թվում է այս սերունդը ընդհանրապես ընկճված չի, հակառակը իրեն չես կարող նեղացնես կյանքում։ Շատ ավելի լավ։ Հա, ինձ թվում ու շատերը արդեն հենց բլոգինգի միջոցով են այդ ամեն ինչը բարձրաձայնում, ու այդ ամեն ինչը համաձայն է, որ կան բլոգերներ, ովքեր կարողանում են դա բարձրաձայնել, բայց ընդհանուր առմամբ հիմա հակասոցիալական են մարդիկ, anti-social են, այսինքն իրենց համար ավելի հեշտ է օրինակ ոչ թե վերցնել հեռախոսը զանգել եւ երկու բառ խոսել ու հարցը բարձրաբանել, այլ SMS-ով, text message-ներով իրար գրել։ Շատ դժվար է գնալ եւ ընդունվել աշխատանքի առանց ինչ-որ մեկ, այսինքն վիրտուալ դաշտում ավելի հեշտ է ինքնարտահայտվել, երբ կա պատնեշ, քան իրական կյանքում։ Ինձ թվում է իրենց մեղադրել պետք չի, որովհետեւ իրենք ծնվել են այս ամեն ինչի մեջ։ Չէ, որևէ մեկը չի ուզում մեղադրել, ուզում եմ ասեմ, բան չկա իրենց ասելու ուղղակի, էլի։ Շատ լավ։ Որովհետեւ արդեն ծնվել են ու սա են տեսել։ Չէին կարա իրանք ուրիշ բան անեին։ Այսինքն, եթե ինչ-որ մեկն էլ իր չտա հեռախոս իր երեխուն, հնարավոր է երեխան նենց բուլինգի ենթարկվեր դպրոցում, որ մի քիչ ամեն ինչ շատ վտանգավոր է դարձել, որովհետև սերունդը ու շատ փոքր տարիքից ես ընկերուհիներ ունեմ, ովքեր երեխեք ունեն, շատ ուրիշ արդեն ուղեղով են ծնվում այդ երեխեք, ուրիշ մտածելակերպով, չես կարա խաբես, ոչ մի բան չես կարա անես այդ երեխեքի հետ, անկեղծ, ու չգիտեմ, բայց տաղանդավոր են, ինձ թվում է։ Ես էլ իհարկե հիացած եմ նոր սերնդով, բայց այնուամենայնիվ ուզում եմ հասկանալ տարբերությունները եւ դրանք որպես խնդիր չեմ դիտարկում։ Ինձ թվում է ազատությունը պետք չի սխալ հասկանալ ուղղակի, շատ հաճախ իրենք ազատություն են սխալ հասկանում, բայց այդ տեխնոլոգիաների հետ կապված ես իրոք չեմ կարող ոչ մի բան ասել։ Հիմա երբ այս կամ այն երևույթները ստացել են պիտակավորում կամ անվանում, օրինակ ինչպիսին են բուլինգը, cyberbullying-ը, նույն ինչ համացանցումը տեղի ունենում եւ այլն, այդ ամենը բարդ համադասական տեքստերով են մեզ փոխանցվում։ Բայց դա մի բան է, որ եղել է միշտ եւ մեր սերնդում է եղել, մեր դպրոցներում է եղել, դրանից նախկինում եւ այլն։ Ըստ քեզ արդյոք այս բարդ հոգեբանական վերլուծությունները չեն խորացնում այդ ամենը ավելին, քան իրականում պետք է լինի։ Ինձ թվում է խորացնում են, որովհետև առհասարակ ամեն ինչի մեջ եթե շատ ես խորանում, ինքը քո համար ավելի է բարդանում, ոչ թե հեշտանում է։ Նույնն էլ գրագետ ու անգրագետ մարդու դեպքում է։ Պետք չի այդքան խորանալ, բայց պետք էլ չի շատ sense վերացական նայել այդ ամեն ինչին։ Իրինա, հիմա դու որոշակի դադար ես վերցրել առաջին ակումբից, այն պրոյեկտից, որտեղ կաս, եւ առասարակ հարցազրույցներից եւ այլնից, ինչով է դա պայմանավորված եւ ինչ աշխատանքային պլաններ ունես մոտ ապագայում։ Դադար եմ վերցրել, որովհետեւ հոգեպես են վիճակում չէի ու ֆիզիկականից էր արդեն տալիս հոգեկանս, չէի կարողանում շատ ժամանակ տրամադրել նախագծին։ Բոլորը մտածում են ինչ որ վեճ է եղել, կռիվ է եղել, չէ, իրականում անկեղծ, լրիվ անկեղծ ոչ մի բան չի եղել, պատճառը միայն դա է, միայն իմ անձնականն է ու ես շատ շնորհակալ եմ անկեղծ իրենց, որովհետև ես սենց ուղակի վերջին հաղորդումը նկարահանելուց առաջ մոտեցա ու ասացի, որ սա իմ
վերջին նկարահանումն է, ես ուզում եմ դուրս գալ ու անժամկետ դադար եմ ուզում վերցնել, որովհետև ես ֆիզիկապես չեմ կարողանում ու հոգեպես չեմ կարողանում շատ ժամանակ տրամադրել այս նախագծին ու իրենք շատ ըմբռնումով մոտեցան, կարա շատ ավելի վատ ավարտ ունենար այս ամեն ինչը։ Մնացած հարցազրույցների հետ կապված ես ուղղակի ոչ մի բան չունեի խոսելու։ Ամեն ինչից խոսել էի, ամենտեղ խոսել էի ու սենց շատ էի արդեն, ես ինքս ինձնից հոգնել էի, ամենտեղ ինձ էի տեսնում, որոշեցի, որ ինչ որ ժամանակահատված մինչև ես խոսելու ոչ մի բան չունենամ, հետո դու արդեն առաջարկ արեցիր, ճիշտն ասած քո մոտ շատ էի ուզում լինել, որովհետև դու շատ տոլերանտ լրագրող ես իմ համար, այս նենց չի որ Հուսանք մոտ ապագայում ամեն ինչ այլ ավելի Հա, ապագայում ունեմ պլաններ, նախագծեր, առաջարկներ, երկու նախագծի հետագայում կխոսեմ դրանց մասին։ Շնորհակալ եմ, որ ժամանակ գտար եւ եկար մեզ հետ զրույցի։ Ողջույն, այս պահին մենք գտնվում ենք Արցախի պողոտայում գտնվող Lions Partners Insurance-ի գրասենյակում, որտեղ աշխատում են լավագույն մասնագետները, որպեսզի ձեր կյանքը ապահովագրեն լավագույն տարբերակով։ Գնացինք ներս։ Lions Partners Insurance ընկերության մասնագետներն ու փորձագետները շատ կարճ ժամանակահատվածում կգտնեն ձեր կյանքի ապահովագրության լավագույն տարբերակները։ Ինչու ընտրել Lions Partners Insurance ընկերությունը, որովհետև այս կազմակերպությունը չի առաջարկում պարզապես մի ապահովագրական ընկերության ծառայություն, այլ պարզապես հանրախանութ է ապահովագրական ընկերությունների համար։ Ինչպես ընտրել ապահովագրական ընկերություն։ Ես կարծում եմ, որ լավագույն ընտրությունը կարող է լինել մասնագետների եւ աշխատակիցների փորձառությունը եւ տարիների background-ը, տարիների ունեցած իհարկե վստահությունը, եւ որ ամենակարևորն է, կազմակերպությունը պետք է վայելի համայնքի եւ հասարակության բնականաբար իհարկե սերն ու վստահությունը։ Lions Partners Insurance ընկերությունը վստահաբար առաջինն է ոլորտում։ Ողջույն, մենք շարունակում ենք զրուցել Thema Realty համահիմնադիր Մարիամի հետ եւ միասին մենք խոսում ենք Դուբայում անշարժ գույք ձեռք բերելու մասին։ Մարիամ, առավել շատ հնչող հարցերից մեկն էլ այն է, որ արդյոք ճիշտ է, որ այդ տարածքը մնում է քեզ, երբ դու ձեռք ես բերում անշարժ գույք Դուբայում, որովհետեւ կան խոսակցություններ, որ դա 100 տարվով է իբրև թե տրվում եւ այլն։ Մհեր ջան, նշեմ, որ այդպիսի խոսակցությունները շատ են, դա համ ճիշտ է, համ ոչ։ Դա մեզ չի վերաբերվում, որովհետև երբ որ մենք, ձեռք ենք բերում անշարժ գույք Դուբայում, մենք անպայման դիտարկում ենք free hold զոնաները, իսկ դրանք Դուբայում շատ են։ Ու երբ որ արտասահմանցին, ընդունենք Ամերիկայի քաղաքացին, ձեռք է բերում գույք Դուբայում, free hold զոնայում, գույքի ողջ սեփականատերը հանդիսանում է տվյալ անձը, դա գրանցվում է իրենց Dubai Land Department-ում, այսինքն կադաստրում, եւ սեփականաշնորհման բոլոր թղթերի մեջ title holder-ը լինում ես հենց դու։ Շատ լավ, այնպես որ ես վստահ եմ, որ դուք ունեք մի շարք հարցեր, որոնք կապված են Դուբայում անշարժ գույք ձեռք բերելու հետ։ Դրանք կարող են լինել տարբեր համալիրներում, բնակարաններ, կարող են լինել առանձնատներ եւ այլն։ Այդ բոլոր հարցերով Մարիամը պատրաստ է ձեզ խորհուրդներ տալ, այնպես որ զանգահարեք նշված հեռախոսահամարով։ Լոս Անջելեսում առանց մեքենա վարել անհնար է ապրել։ Մենք բոլորս օրվա մեծ մասն անցկացնում ենք ղեկի առաջ եւ բնականաբար իհարկե ցավոք հայտնվում ճանապարհատրանսպորտային տարբեր պատահարներում։ Փառք Աստծո, ամենակարևորը մեր առողջությունն է եւ ողջ լինելը։ Մնացած ցանկացած հանգամանք կարելի է լուծել, եթե կա ճիշտ մասնագիտական մոտեցում եւ ճիշտ ընկերություն։ Pro Color Collision Center-ն առաջարկում է իր աշխատանքը եւ ծառայությունները ձեր ավտոմեքենան վերականգնելու եւ շատ արագ կերպով այն նախնական տեսքի բերելու հարցում։ Պետք է նշել, որ այս ընկերությունը արդեն տասնամյակների աշխատանքային փորձ ունի եւ իր փորձառության շնորհիվ կարողանում է ապահովել ամենաարագ եւ լավագույն մոտեցումը։ Առաջին հերթին ձեր բնակարանից կամ ավտոպատահարի վայրից կարող են tow truck-ով արագ տեղափոխել մեքենան այստեղ։ Միաժամանակ իհարկե ձեզ կօգնեն ցանկացած հարցում deductible-ից սկսած մինչև շատ արագ կերպով ձեր ապահովագրական ընկերության հետ խոսելու հարցում։ Այստեղ աշխատում են իսկական պրոֆեսիոնալներ, լավագույն մասնագետներ եւ իհարկե փորձառու մարդիկ, այնպես որ դիմելով հենց Pro Color Collision Center-ին դուք կարող եք շատ արագ կերպով լուծել ձեր մեքենայի խնդիրները։
nothing in life is worthwhile unless you take risks. MX Motors. Good vibes all the way. Մենք շարունակում ենք աշխատել Հայաստանից, առջևում էլ ավելի հետաքրքիր հարցազրույցներ են, սակայն դուք բաժանորդագրվեք ալիքին, սեղմելով ներքևի իհարկե բաժանորդագրման կոճակն ու դրեք զանգակը, կհանդիպենք հաջորդ անգամ։ The story you're about to hear is true.